Բարի օր բոլորին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը և այսօր բոլորը գտնվում ենք այստեղ։ Ես Լիլիթ Առաքելյանն եմ, Մեդիակենտրոնի միջոցառումների համակարգողը։ Այսօր Մեդիակենտրոնը Արտաշատի քաղաքացիական երիտասարդական կենտրոնի համատեղ Արտաշատում կազմակերպել է քննարկում առողջապահական համակարգի խնդիրները առաջադրում և ուսումնասիրելու ինիցիատիվաման համակարգը քննարկելու։ Մեր քննարկման համար մենք հրավիրել ենք վանախոսների պետական կառույցներից և նաև հասարակական կազմակերպություններից։ Ես ներկայացնեմ մեր վանախոսներին՝ առողջապահության նախարարության անձնակազմի կառավարման վարչությամբ Սամվել Սոլոմոնյան, Արարատի մարզպետարանի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության առողջապահության վարչապետ Հայկ Գադելյան, Արտաշատի համայնքապետարանի աշխատակազմի սոցիալական հարցերի և ծրագրի գլխավոր մասնագետ Գրանե Ավետիսյան, իրավունքի զարգացման կենտրոնի իրավաբան Մարիամ Թորոսյան և Արտաշատի քաղաքացիական երիտասարդական կենտրոնի համակարգող Օֆելիա Սիմոնյան։ Ես շնորհակալ եմ հարգելի վանախոսներ մեծ կենտրոնի հրավերի ընդունելու համար և այսօր այստեղ ներկա դառնալու համար։ Ինչևէ, անցնելով մեր թեմայի քննարկմանը, ես պետք է ասեմ նաև, որ մեր քննարկմանը ներկա է մարզի հաստատությունների, տարբեր հաստատությունների բժիշկներ, մասնագետներ, ովքեր որ այս թեմայի շրջանակում կարող են նաև իրենց մտահոգող հարցերը, դիտարկումները ներկայացնել մեր բանախոսներին և հարց ու պատասխանի հնարավորություն ձեռնել բոլորին։ Այսպիսով ես առաջին խոսքը կփոխանցեմ պան Վալերիան ձեզ, կխնդրեմ ներկայացնեք մասի կտրվածքով ընդհանուր իրավիճակ, այսինքն քանի հաստատություն կա հիմնականում, քանի մարդու է սպասարկում և ընդհանուր առմամբ, եթե դասակարգել ունենք, ինչ խնդիրներ կա ուշ հաստատություններում, կապված և սարքավորումների և ուշ անձնակազմի, որոնք մտահոգում են ձեզ և ուզեիք, որ առաջիկայում կառավարությունը հարցում ուշադրություն դարձնել դրան։ Շնորհակալություն։ Արարատի մարզում գործում են 56 պետական բժշկական հաստատություններ, որտեղ աշխատում են ավելի քան 1400 ուժ աշխատողներ։ Սպասարկում է այդ աշխատակազմի կողմից սպասարկում է շուրջ 280,000 բնակիչ Արարատի մարզի բնակչության։ Խնդիրները միշտ լինում են տարբեր տեսակի, սկսած շինարարական շենքերի հետ կապված։ Այսինքն ոչ բարեկարգ վիճակում դրվում են։ Այսինքն վերանորոգման ուժամուլաբերաններում հաստատություններ են, որը կառուցման զրույց կառուցման կարիք ունի և այլն։ Միշտ է լինում են, պարբերաբար, այդ հարցը պարբերաբար, որ ամուլաբերաններ շենքերի վայր շենքեր են կառուցվում, հնարավորության մասնակցության այլ բարեգործական կազմակերպությունների օգնությամբ և ինչ վերաբերում է սարքավորումներին, դա անընդհատ process է, անընդհատ նորացվում են սարքավորումները, բայց հնարավորության սահմաններում։ Մենք պարբերաբար շատ ծեր տափի մեջ ենք առողջապահության նախարարության հետ, պարբերաբար ներկայացնում ենք մեր արկախնդիրները։ Այդ արկախնդիրները նաև մեր հարգելի քոլեգաների ներկայացնում իրենց հետ քննարկում են այդ հարցերը, մեր ուշ հաստատությունների տնօրենների, բժիշկների հետ և իրենց կողմից բարձրացած հարցերը ձևակերպում և ներկայացնում ենք առողջապահության նախարարություն, որը առնվադարում է քննարկման առարկա և հնարավորության սահմաններում տարեստարի ամեն անգամ բյուջեի շրջանակներում կամ այլ բարեգործական կազմակերպությունների միջոցներով մշտապես աջակցվում է։ Կարող եմ նշել առավել կարևոր է մարզի համար, եթե վերցնենք, մեր հիվանդանոցային ծառայության ուշ հաստատությունները, դրանք 6 խոշոր մեր հիվանդանոցային ստացիոնալ ուշ հաստատությունները են, ստացիոնալ ծառայությունների մանուսային ուշ հաստատությունները են։ Դրանց մենք արդեն Արարատի բժշկական կենտրոնը վերանորոգված է, արդեն լավ սահմանից կետ սարքավորումներով, համապատասխանում են ծրագրի շրջանակներում, համաշխարհային բանկի հետ ներդրումային ծրագրի շրջանակներում, առողջապահության նախարարության ծրագրի իրականացման գրասենյակի աջակցությամբ և առողջական մասնակցությամբ։ Հիմա այս տարվանից սկսվում է Արտաշատի բժշկական կենտրոնը փակված ինտերական ընկերության վերանորոգման գործընթացը, որը կտևի 2.5 տարի շուրջ։ Բավական լավ հագեցված կլինիկա ունենանք,
այդ աշխատանքը ավարտուց հետո։ Հետագայում նախատեսվում է նաև մյուս բժշկական կենտրոնները, մասի բժշկական կենտրոնը, վեդու բժշկական կենտրոնը, վեդու ծննդատուն և հարմարշավորության կենտրոնը, որոնք ստացիոնար ծառայություններ են մատուցում։ Շատ լավ, շնորհակալություն և կխնդրեի, որ կարիք ներկայացնեք նաև մասնագետների վերապատրաստման առումով, ինչ է հետագայում քննի մեր եկանալը։ Մասնագետների վերապատրաստման առումով, ուրեմն մարդու մարդկա հապուրը ասիքներ մենք ասենք մարդներ մարդակերտերի կարևտերին ենք, մենք ասեցինք պարբերաբար աղջոպայության նապարդ կինեզանից պահանջմը, մենք է պարբերաբար ներկայացնում ենք այդ վականսյանները, դա հիմնականում մեր մասնագետները անեսթեզիոլոգների, ռեանիմատոլոգ անեսթեզիոլոգների խնդիրում են, մանկապարտ գինեկոլոգների եւ այլ ներ մասնագետների մենք ցանկում ամեն տարի ներկայացնում պարբերաբար։ Եվ քննարկում ենք այդ ընթացքում նորաբարդ մեր բժիշկների, մեր օրդինատորների հետ հանդիպումներ ենք ունենում մարզի հուշաստացության հնարավորություն բարձրամփոփետը, ես ցանկացած արդյունք կազմակերպում ենք երիտասարդ բժիշկների հետ հանդիպումներ, օրդինատորների մեր ավարտական դասերի բժշկական ուսումնական հաստատությունների ավարտական կուրսերի ուսանողների հետ եւ առաջարկում ենք մեր թափուր տեղեր, որտեղ մենք ցանկալի ենք մեզ համար, որ այդ մասնակիցները կան մեր մոտ։ Անկախ իհարկե նաեւ առողջապահական նախարարությունը Սոմայինը շատ լավ գիտի իր գլխավորությամբ կազմակերպում նաեւ նպատակային վերապատրաստումներ, այն է, ասենք, եթե արդյոք հիվանդանոցում կարիք կա որևէ մասնագետի, եթե երիտասարդ նորաբար բժիշկը պատրաստվում է կամ մեկ այլ որևէ այլ բժիշկ պատրաստվում է համաձայն այնտեղ ավարտելուց հետո աշխատելու տվյալ մասնագիտության, մենք նպատակային գրություններով դիմում ենք առողջապահության նախարարություն եւ պարոն Հումանյանի միջոցով կազմակերպում իր վերապատրաստման պայմանագրային հիմքը, որ ավարտելուց հետո ինքը վերադառնում է տվյալ հաստատությունը կազմակերպման ծառայությունը։ Ձեզ շնորհակալություն ներկայացնելու համար։ Ես խոսքը փոխանցում եմ Օֆելիա Սիմոնյանին, քաղաքացիական երիտասարդական կենտրոնի համակարգող, քանի որ ձեր ուշադրության կենտրոնում է համակարգ խնդիրները։ Ես կխնդրեի ներկայացնել դուք ինչ դիտարկումներ ունեք և առավել ինչն է ձեզ ընդառաջում։ Ահա մի փոքր պարզապես կխնդրեմ ներկայացնել հարցումները մարդ տեսանելի բնակչության շրջանում ցույց տվեցին, որ ամենամեծ հիմնադրումներից մեկը բավականաչափ մեքենաների բացակայությունն է, սակավությունը այսպես ասած, ահա բացի Արարատ քաղաքից մյուս բոլոր համայնքները ունեն շտապատության մեքենայի կարիք, մասնավորապես նշեցին, որ մեջև ՈՒԱԶ նախնիշի մեքենայի առկայությունը, մի քանի հիվանդանոցներ, մի քանի բարդների հիվանդանոցներ առաջացրեցինք, որոնք առավել շատ ունեն կարևորագույն մասի սկզբի Արարատ քաղաքի հիվանդանոցները, Դիմիտրովա ապաստրեք շենիչ ունի, Ազատավանի ու Այգեստանի նոր կյանքի ոսկերտանի ամբուլատորիաների շենքերից ամեն պայմաններն կրկին վերանորոգման կարիքում, նշանավանում շենքը անգամ դութարային դիճակում է դիմում, սարսափելի է վիճակը դրվինի ուժաստարությունում, այն ոչ մի բան է, աշխատում է վարձակալությամբ, ու արդեն նշվեց, որ բոլոր աշխատողները, սկսած բժիշկներից մինչև բժիշկներ, ունեն վերապատրաստման կարիք, մարդիկ չեն դիմում արձային ուշադրություն ունենք եմ անգամում, ինչ նա հիմնական կողմերը եք անցկացում։ Նոր չում, որպես երպես հիմնավորի դիտանք ձեր պատրաստ։ Ասկան, որ հասկացեք, թե դուտային նոր համակարգի անհետացվել, որի շրջանակներում պետք է մասնագետները նոր վերապատրաստման դասընթացները
Ավելի կոնկրետ ես ասեմ, որ այդ մասը կարող է լինել։ Մասը ունեն դրան մեկ ավելի կանդրադառնան, դա օրենքի փոփոխության հետ կապված, այո։ Ես կխնդրեմ Մարիամ Թորոսյանին, դուք ներկայացնեք, քանի որ դուք տարբեր մարզերում եք, հասարակական գործունեություն տարբեր մարզերում եք, ուսումնասիրություններ եք ստացնում, Արարատի մարզում որտեղ եք աշխատել, որ քաղաքներում եւ ընդհանուր ինչ մարդկեր ինչ տպավորություն եք ստացել։ Հայց Արարատ մասում շատ ծանոթ ենք եւ բոլորի առաջնակարգ հանդես մասով։ Միայն Վենիում ենք գործունեություն ծավալ էր, այսինքն ուժ աշխատողներ ներկայացնել իրենց իրավունքները, նաեւ բնակչության տարբեր զանգվածների հետ առանձին հանդիպումները կներում իրենց ներկայացնելով իրենց թե առողջապահության ոլորտում, թե նաեւ ճուճերային սոցիալական ոլորտում իրենց իրավունքներին վերաբերյալ։ Ինչ վերաբերում է այս կտրվածքով հենց իրավունքների պաշտպանության, մի փոքր առաջին հնարավորություն եղավ, եւ պարոնը շատ դիպուկ նշեց, որ պետք է դուք ձեր իրավունքների համար պահանջատար լինեք միայն այդ դեպքում հնարավորություն, այն որ արդյունքին ասեն, եւ դա վերաբերում է թե պացիենտներին և թե բժիշկներին, որտեղ ցավոք սրտի այսօր մեր բժիշկները շատ լուրջ իրավունքների հարցումները դերժում հենց բժիշկների նկատմամբ, հաճախ տվյալ ուժ հաստատության ղեկավարության կողմից, երբեմն նաև հենց պացիենտների կողմից և աշխատանքային իրավունքների խիստ խախտումներ ենք նկատում և որոնք ցավոք սրտի հենց այն մարդու կողմից ու կողմից ամբողջություն է ցուցաբերում դեպի իրավունքների ողնարում, դառնում այսպես առանձնահատուկ շարունակական երևույթ և իմ կարծիքով այստեղ ամենախելամիտ բանը կլինի այն, որ հենց այդ պահին երբ խախտում է իրավունքը, համապատասխան մեխանիզմների օգտագործման, համապատասխան մարմինների ներգրավման, դրանք հասարակական, դրանք պետական, փորձենք ինչ-որ արդյունքի հասնել և դարձնել, այսինքն այն շեշտը, որը մենք ենք դնում, այստեղ է, թե մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում, և շատ ողջելի է, որ այսօր մեր պետական կառույցները շատ բաց են այս առումով, և իրենց աջակցությունը յուրաքանչյուր դեպքում ցուցաբերում են։ Մենք նաև ունենք մի ծառայություն, որը կոչվում է օգնության գիծ, ոչ թե թեժքի ծառայ օգնության գիծ, որտեղ ինքը իրավունական խորհրդակցություն է ցուցաբերում առողջապահության ոլորտի հետ կապված բոլոր իրավական կարգավորումների վերաբերյալ, այդ թվում մասնավոր իրավունքի խախտման դեպքերում իրավաբանները նաև հետամուտ են լինում և ինչ որ ձևով աջակցում, եթե ձեզ հետաքրքրի ստուգենք ցուցաբերությունը, և ամենահետաքրքիրը, որ հետո իհարկե բացահայտվում է իրավունքի խախտումը, ունենում ենք նաև պետական տարբեր մարմինները, այդ թվում առողջապահության նախարարություն, և կարող եմ վստահ ասել, որ ոչ մի գործ այսպես չի կարողանում իր տեղում, այլ ընթացքում տեղում, և ամենակարևոր բանը այստեղ մտնում այդ քայլի կատարել, այսինքն խախտումը տեղի ունեցել, դրա մասին տեղյակ բանը, որ փորձեր տարբեր տեսակի իրավական, քաղաքական, ինչ չգիտեմ, հասարակական մեխանիզմների միջոցով վերջացել ու համոզվել։ Շատ լավ, փողոքներ եղել են նմանատիպ առելակ, նշեցիք դերում։ Այո, աշխատել են։ Եղել են նման փողոքներ, կամ այնտեղ աշխատանքային իրավունքի կապված։ Աշխատանքային ուժ աշխատողների իրավունքների հետ կապված միջոցով արտարոց խնդիրներ չեն եղել, եղել են ուղղակի երբոր մարդու 65 տարի դրանում է, երբ որ կենսաբուժական տարիքին հասնում, դրան ուղղակի ասում են, որ դրանք գրի լրացի, ինչը ստեղծել շատ լուրջ իրավունքի խախտումը, նամանակ ուսանողական դատարանի որոշում ունի կայացված, համաձայնորի կենսաբուժական տարիքի հասած անձի, այսինքն հասնելը ինքնին հիմք չէ մարդուն աշխատանքից ազատելու համար, որտեղ քտրական վերաբերում ենք և սահմանության խախտում։ Այսինքն ծա ինչպես համատարած է բոլոր մարզերում գրել, թե ուժ աշխատողները, թե ուժգույն են, եթե ուժիչները բախվում են այս խնդրին, որ այդ տարիքի եք վրացնում, իսկ իրենք չեն մտած սպասում, որ իրենց ասեն, արդեն գիտեն, որ կարգը այդպիսին է, պիտի գնան դիմում գրեն։ Դիմումը գրելով մենք ցույց ենք տալիս, որ մենք մեր անունից ուղղակի ուզում ենք հեռանալ աշխատանքից, այսինքն դա ձեր կամքի արտահայտություն է, իսկ երբեք հարց չի առաջում, թե ինչու չեն ազատում աշխատանքից, այդ հիմք լինել իրավական, ապա տնորեն աշխատանքից կազատել աշխատակցին, և ուստե քտրեր կամ չգիտեմ այլ մեթոդներով, ինչ որպես տիպել, որ վերջինս աշխատանքից հեռան։ Նաև կա այս այն իրավական դերակատուպած քիչ ձերակացված լինելու պատճառով, երբեմն չեն ունենում աշխատանքային պայմանագիր, կամ աշխատանքային պայմանագրի կետերը վստահեցված չեն լինում,
Եղել են դեպքեր, սակայն սրանք ևս արդեն կամաց կամաց վերարվում են, որ կարող որոշակի ժամկետով կարող իր գրթումի, ինչ որ ևս խախտում է դեք բուժ աշխատողի իրավունքները, պարունակել պետք է կնքվեն անժամկետ, և ոչ թե մեկ տարի ընդել երկարացման, սա այդ խիստ աշխատանքային իրավունքի խիստ խախտում է, որ ինտեղ դե հարկային աշխատանքի դաշտության կողմից նաև կարող աշխատանքներ նշանակել ձեր ուշաստանության նկարպան ուման տեսակի պարունակել կնքելու պատճառով, և նաև, որ պարունակի օրինակը չեն ունենում, դա իհարկե իրաց մեղավորությունը, բայց ամեն դեպքում այսպես շատ աշխատանքային մեթոդներ կան, որոնք բարձրացել են։ Շատ լավ, շատ շնորհակալություն ներկայացնելու համար։ Պարոն Սողոմոնյան, խոսքը փոխանցում եմ ձեզ, մինչ անդրադառնալը բժիշկների լիցենզավորված կարգի հաստատմանը, ես կխնդրեի անդրադառնալ այն խնդիրներին, որոնք որ նշեցին մեր բաղադրիչները մարդու մարդավոր, քանով է նախարարություն այսօրը տիրախավորել այս մազը և այդ խնդիրները, որոնք որ նշեցին, որոշակի լուծումների հասնելու համար, ինչ ռազմավարություն կա, ինչ քայլեր կան, որոնք նախարարությունն առաջի կարգ նախատեսում է։ Նախ շնորհակալություն հրավերքի համար և ուրախ եմ բոլորի գրողջունելու, ես նա անհիմնական բուժ աշխատողներից է բաղկացած, չնայած ես անկեղծ ասած կուզեի, որ ավելի շատ այսօր մեր բանավերը ջին մասնակցեին նաև մարդիկ, որոնք շահառուներ են մի մարզի բուժ սպասարկման կենտրոնի շահառուներ են, ասում հասարակական ակտիվ մասսաժներ, որտեղ որոշ դրավետան, որ ինենց դե հետաքրքրվում են։ Մի փոքր ես անդրադառնամ կադրային հարցերին Արարատի մարզի ինչ վիճակում։ Ասեմ, որ Արարատի մարզում ներկայումս մենք ունենք 472 բժիշկ և 1089 միջին ուժանձնակազ։ Չենք ստեղ, ես տրիվես չեմ ուտում ստոմակուլում։ Եվ ասեմ, որ Արարատի ազգային բնակչության ապահովվածությունը բժշկական կարգերով այս պահին Հայաստանում բավականին բարձր են մարզերի հետ համեմատած, և 18.1 բժիշկ են ունենում 10,000 բնակչության։ Սա ճիշտ է եվրոպական համաշխարհային լավագույն առողջապահական համակարգում ունեցող երկրների թվերից բավականին ցածր է, բայց Հայաստանի մարզային այլ մարզերի հետ համեմատ բավականին լավ ցուցանիշ ունի Արարատի մարզը։ Ես ասեմ, որ մենք օրինակ մարզում ենք, որտեղ 11-ը բժիշկներով ապահովվածության ցուցանիշը, Արարատում 18-ը, այսինքն բավականին բարձր է, ամենը կարծեմ ամենաբարձրերից է Հայաստանում Արարատի մարզը, այսինքն քիչ թե շատ բժշկական անձնակազմի խնդիրը քանակական առումով լուծված է, ես որակի մասին չեմ քանակական առումով լուծված։ Մարզում ներկայումս ամենայն դեպս այն տվյալները, որը ներկայացրել է մարզի առողջապահության վարչությունը, ներկայումս 23 բժշկի կարիք կա տարբեր մասնագիտություններով։ Կխնդրեի նշեք հիմնականում, որ հիմնականում դրանք վիրաբույժ, թերապևտ, մանկաբարձ գինեկոլոգ, սրտաբան, անեսթեզիոլոգ-ռեանիմատոլոգ, մանկաբույժ, ընտանեկան բժիշկ, յուղական ամբուլատորիաների համար ընտանեկան բժիշկներ են պետք, մենք նույնիսկ մարզում համայնքում ենք, որ հնարավոր բժիշկ չկա։ Եվ նորեն չկա, եվ ընտանեկան բժիշկ է, հաստացի այդ մարզի բնակչությունը զրկված բժշկական ստանալու հնարավորությունը։ Քանի համայնքա է։ Երկու այդպիսի համայնքա, բայց ես դիվան եմ ուզում շեշտադրել, և ուզեմ, որ իհարկե մեր բժիշկները և մարզի վարչությունը դայլուկի, բայց ավելի շատ ձեզ եմ ասում ինֆորմացիայի համար։ Արարատի մարզը մեր այն մարզերից է, որտեղ բժշկական կազմակերպությունների ենթակայության երկու մեծ խումբ կա։ Կազմակերպությունների մի մասը գյուղական ամբուլատորիաների դեր մարզպետական ենթակայության են, մարզային ենթակայության են, և հաստացին նրանց կառավարումը իրականացնում է պետությունը։ Եվ կան համայնքներ, որոնք ժամանակին ցանկություն են հայտնել, որպեսզի այդ գյուղական ամբուլատորիաների կառավարություն, կառավարում իրենց հանձնվի, խոստանալով ինչ-ինչ-ինչ շարտորություններ, հա, համայնքի կողմից ներդրումներ այդ ամբուլատորիայում, բժիշկներին ավելավճարներ, ուշքույրերին ավելավճարներ, ասել եմ տվեք մեզ, մենք մեր գյուղով ավելի լավ կարինք։
Շարիներ անց փորձը ցույց տվեց, որ որևէ համայնք բացի պետական ֆինանսավորումից բյուջետային գրեթե ոչինչ չի արել իրենց ազգային ամբուլատորիաների համար։ Ոչ վերանորոգման, ոչ որևէ հավելավճար կամ ապահովություն կամ աջակցություն ցուցաբերելու բուժաշխատողների, այսինքն այդ գյուղապետերը միայն պահանջողի դերում են։ Բայց եթե որ ասես գյուղապետ համայնք, ի՞նչ եք արել դուք ձեր ամբուլատորիայի համար, չէ՞ որ ժամանակին պետությունից խնդրեցիք, վերցեցիք, ասիք տվեք, մենք կպահենք, ի՞նչ եք արել։ Պարզվում է, որ ոչինչ չեն արել և չեն էլ ուզում անեն, և երբեմն ռեսուրսը չունեն արել օբյեկտիվ։ Ժամանակին կարծեմ 2 տարի առաջ մենք այդ հարցը բարձրացրեցինք Մարսպետանի առաջ, ասացին դուք վերագնահատեք պատակահարմարությունը այդ յուղական ամբուլատորիաները համայնքային ձերբականություն մնալու, եթե նրանք ոչինչ չեն անում, դուք ավելի նպատակահարմարը վերադարձնեք մարզին և մարզային ենթակայության տակ անցնեք, որպեսզի այնտեղ պետական նպատակային որոշ ծրագրեր նաև կարողանանք իրականացնել։ Ինչոր գործընթաց սկսվեց, հետո կասեցվեց, դադարեցվեց այդ գործընթացը։ Ինչ ճշտող հարց, յուղական ամբուլատորիաները զարգացնելու համար այդ տարբերակով հրեայուսողություն չկա՞, ոչ մարսպետային, ոչ նախարարական։ Խնդիրը հետևյալն է, որ պետությունը իր պետական լծակներով կարողանում է կառավարել միայն իր սեփականությունը։ Իսկ պետական սեփականությունը, ասում եմ, դրանք մարսպետարանի ենթակայության հիմնական առարկային ուսում։ Համայնքային ենթակայության հիմնակների վրա պետությունը կառավարման ուղղակի լծակներ չունի։ Մի պարզ օրինակ ձեզ ասեմ, հա, մարսպետարանի ենթակայության հիմնակների տնօրեններին նշանակելիս և մարսպետարանը և նախարարությունը մրցույթային հանձնաժողով են ձևավորում, մրցույթ են անում կառավարության որոշման համաձայն, հա, որոշակի օբյեկտիվ ընտրության ցուցանիշներ կան և աշխատում են անպայման, որ գոնե ներված տնօրենները ինչ-որ գիտելիքների նվազագույն պահանջ ունենան, պատրաստվածություն ունենան, որպեսզի կարողանան կառավարել։ Համայնքային ենթակայության բժշկական կազմակերպություններում յուղապետը իրավասու է ինքնուրույն, առանց որևէ մրցույթ անցկացնելու, երբեմն նույնիսկ իր հայեցողությամբ նշանակեց տնօրենը։ Ինչքանով է տնօրենը պատրաստված կառավարման, ինչքանով նա կարող է զարգացնել ամբուլատորիան, ցավոք դա պետության և կառավարության ուղղակի ազդեցությունից դուրս է, որտեղ համայնքային սեփականությունը տնօրինով և կառավարումը համաձայն սահմանադրության համայնքներ են հասցնում։ Այնպես որ ևս մեկ անգամ ոչ կանեմ, որպեսզի մարսպետարանը վերանայի նպատակահարմարությունը, ես ասեմ, որ Հայաստանում կան մարզեր, որոնք ոչ մի համայնքային ամբուլատորիա չունեն, դրանք ժամանակին բոլորը իրենց ամբուլատորիաները պահել են պետական սեփականություն և չեն հասել համայնքներին, մի պարզ բացատրությամբ, որ համայնքները այս պահին ունակ չեն ոչ ֆինանսական ռեսուրսների տեսանկյունից, ոչ կառավարման, ունակ չեն ինքնուրույն կառավարելու և զարգացնելու այդ բժշկական կազմակերպությունները, բայց առանց մի մասը այդ ամբուլատորիաների մի մասը հանձնել է։ Եվ հենց հիմնականում խնդիրները կադրային, երբ որ վերնուցում ես, ստացվում, որ կադրային խնդիրները հիմնականում այդ համայնքային ենթակայության բժշկական կազմակերպություններում են, պետականներում քիչ թե շատ բարդ շնորհակալություն, մինչ հաջորդ հարցին անդրադառնալ, մենք ճշտող հարց պան Վալերիան նշվածի հետ կապված, յուղական այսինքն համայնքների ամբուլատորիաները մարսպետարանում քննարկվել է թե ոչ այդ հարցը, և կխնդրեի անդրադառնալ նաև շտապ օգնության մեխանիզմի շտապավորության առաջարկության մասով, ինչ իսկ ինչ մարսպետարանը կողմից հնարավոր է, որ առաջվան լուծվեն դրանք։ Շտապողության ծառայությունը հնարավորության մեկնաների համալրման կապված, մենք ուսում ենք, որ նաճանավարեցրեցրքելինի կառավարություն դիմելու լրացուցիչ այլ մյուս տարածաշրջանների համաշտապության մեքենաների ժամանակակից
հագեցվածությամբ սարքավորումների եւ հագեցվածության մշտապության մեքենաների համար եւ անտակ քննարկման ընթացքում քննարկման պրոցեսի մեջ է եւ այդ հարցը երբ որ հնարավորություն ունի մեզ դրամադրել։ Այդ հարցը ընթացքի մեջ է անտակ, այնպես չի որ ասեցինք։ Շնորհակալություն կա։ Ես մի փոքր ավելացնեմ, հա, նաեւ օրյորդի համար։ Առողջապահությունում կան հարցեր, որոնք բարձրացվում են, չեմ ուզի ասել մտածածին, արհեստականորեն, բայց ոչ այդքան հիմնավորված, և դրանցից պետք է շտապողության մեքենաների հարցը։ Թյուր կարծիք թող չստացվի, որ Արարատի մարզում այն պատճառով, որ չկան շտապողության մեքենաներ, ինչ-որ մի քաղաքացի զրկվել է շտապողության հստակությունով աջակցություն ստանալու հնարավորություն։ Այդպիսի բան չկա։ Իրականում շտապողության մեքենաները այսօր աշխատում են և ամբողջությամբ բավարարում են բնակչության կարիքները շտապողության։ Այն բանը, որ երբեմն այդ մեքենաները լինեն, երբեմն այդ մեքենաները, մենք էլ շատ ուզեինք, որ ամենավերջին մոդելի ժամանակակից չլինեն Ford-եր կամ Volkswagen-ներ լինեին, բայց նրանք խորհրդային տարիների հարկադրության ուազներ են երբեմն, բայց նրանք որպես տրանսպորտային միջոց իրենց խնդիրը կատարում են, և նախարությունը իր հնարավորությունների, իր ուժերի ներածի չափով արդիականացնում է այդ մեքենաների պարկը, ինչպես Արարատում, այնպես էլ ամբողջ Հայաստանում։ Մենք վերջերս մի քանի տարի առաջ խմբականակ ստացանք օգնություն Հայաստանի դրամադրված շտապողության մեքենաների և նաև Արարատի մասին հատկացրել մեքենաներ, իհարկե ոչ այն խանակով, որ հերիքի բոլոր բժշկական կազմակերպությունների, բայց եկեք ասում ենք, պիտի հասկանանք, որ մենք ապրում ենք մի երկրում, որը որոշակի բյուջետային խնդիրներ ունի, և այդ շտապողության մեքենաների բժշկական սարքավորումների հարմացման խնդիրը մեկ օրվա մեջ կամ մեկ տարվա մեջ հնարավոր չի, դրա մեծ ֆինանսական ասել են պահանջում, և պարբերաբար շրջանակական ռեժիմով ամեն հնարավորության դեպքում, երբ որ մենք կամ ստանում ենք որպես օգնություն այլ երկրներից նման մեքենաներ սարքավորում ենք, կամ մեր բարերարներին մեզ օգնում, կամ այլ միջոցներով առողջապահության նախարարություն հայտնելու ենք մեքենաներ սարքավորում ենք, մենք բաժանում ենք, և ասեմ, որ շեշտադրված միշտ առավելությունը դրվում է մարզերին, մենք շատ ավելի մեծ քանակ մարդասիրական օգնության միշտ ուղարկում ենք սկզբից մարզեր, հետո և շատ ավելի քիչ քանակով Երևանի բժշկական կենտրոնների մենք նպատակային շեշտադրված աջակցում ենք մարզերին։ Ինչ վերաբերվում է վերանորոգումներին, ասեցիք, որ Արարատի հիվանդանոցը անհրաժեշտ վիճակում է, ես զարմացած եմ, որտեղ Արարատի հիվանդանոցը համաշխարհային բանկով վերանորոգված հիվանդանոցներից մեկ է։ Չէ, Արտաշատ է հիվանդանոց Արարատի հիվանդանոցը բավականին լավ վիճակում է, վերանորոգվել է մի քանի տարի առաջ, և բնականաբար ընթացիկ վերանորոգումների գուցե կոսմետիկ հարդարման խնդիրները, որ շահագործման ընթացքում առաջանում են, արդեն Արարատի հիվանդանոցը ինքը փակ բաժնետիրական ընկերություն է, այսինքն բիզնես կառույց է, ինքը գումար աշխատում։ Ինչպես ցանկացած ՓԲ-ն, նա պիտի եկամուտներ ունենա, և իր եկամուտներից կարողանա իր ընթացիկ կոքսերը հոգալ, պետությունը չի կարողանում ընդհատ ինչ-որ վերանորոգումներ իրականացնել շարունակաբար, հանդեպել, որտեղ մենք ընդհանրապես հիվանդանոցները զրոյից հիմնավորելու խնդիր ունենք և ֆինանսական ռեսուրսները տեղում։ Շատ լավ, շնորհակալություն։ ես կխնդրեմ Գարնե Ավետիսյան, դուք ներկայացնեք պետ պատվերի շրջանակում, երբ որ աշխատում եք քաղաքացիների հետ, որոշ թվային տվյալներ այս տարի և վերջին տարիներին շահառուների հետ կապված։ Մենք դիմում ենք հիմնականաբար Ապաշտ քաղաքի ծուսադրապես նախապատվող բնակիչները, մենք անունակոսնի հանգիրություն, որ դիմնորը, համոզ որը քաղաքացիների ծուսադրական հանգիրություն, այսինքն անապահով վիճակում ավելնելով, մենք նրան աջակցում տալիս ենք միջնորդագի, որով կարողանա մարտական միջապատումներ ստանալ, մեկ բանկերի ծուսով
հնարավորինս տարածեք ձեր կոլեկցիաներին, որպեսզի իրազեք ման խնդիրներից ենք նաև, տարածեք ոչ միայն բժիշկների մեջ, այլ նաև միջին շրջանակած վերջին քրեցի տարածումը հավասարապես վերաբերվում է նաև իրենց։ Հիմա ինչու՞ն է նոր մոդելի ներդրման էությունը և գաղափարը։ Գիտեք, որ մենք բժիշկների շարունակական մասնագիտական զարգացման խորհրդային մոդելով ենք աշխատում, երբ որ յուրաքանչյուր 5 տարի մեկ X ժամանակահատվածով բժիշկը կտրվում էր իր աշխատատերից, իսկ բժիշկների համար դա 7 շաբաթ էր, 7 շաբաթով դուք ձեր աշխատատերը թողնում էիք, ձեր դիմակներին թողնում էիք, գնում էիք Երևան, հայտնի չի Երևանում էր 7 շաբաթով էր կապվում, ինչով էիք սնվում, եթե ունում էինք, բարեկամում էինք, ոչինչ, բայց մարդիկը, որ նաև ստիպված էին ինքը չոր կացարան կտել, Հարարատի մարզի միջում մոտիկա ոչինչ, պատկերացեք Սյունիքից, Տավուշից, Տավուշ աշխատողները գալիս էին և վերապատրաստում էին, վերապատրաստումները չասեմ, որ բավարար գիտելիքներ չեն տալիս, ինքները դանցել եք այդ վերապատրաստումները և ինքները դեռ շատ լավ գիտեք դանցել էին։ Դա խնդրի մի կողմն էր, մյուս կողմը, որ այդ վերապատրաստումները վճարում էին և շատ ժամանակ ձեզանից ձեր բյուջեից նաև որոշակի գումար էր տրվում։ Եվ երրորդ խնդիրը հետ կայանում էր նրան, որ այդ մոդելը վաղուց աշխարհում մնացած էր և այն եվրոպական ու հյուսիսամերիկյան կրթաբժշկական կրթական մոդելների հետ համահունչ չէր։ Եթե ձեզանից մեկը գնում էր օրինակ, հա, շվեցարիայում շատ շատ բարձրաստիճան բարձր որակի ներկայացուցիչական կոնգրեսի դիտաժողովի ու բերում էր սերտիֆիկատ, որ ինքը շվեցարիայում 7-րդ դիտաժողովի այն է, մենք ասում էինք կներես, բայց դա ոչ մի բան է, ու Երևանի բժշկական համալսարանում գնայք 7-րդը, որից վերապատրաստի, այսինքն ասում էին, դա ինչ դեպք է ստացել։ Կամ մարդիկ կան գնում էին Վիեննայում
մեկ ամիս հարկադրություն էին վերապատրաստվում, վիրահատում գալի, այնպես մենք չէ, դա շի չի գնա, մեր հուլի 7 շաբաթ Երևանում անցի։ Իսկ մի քիչ խեղաթյուրված էր ամեն ինչ։ Եվ ընդքիր էր առաջանում նաև, երբ որ Եվրոպայից էին բժիշկներ գալիս Հայաստանում կազմակերպվող կոնգրեսներին, եւ մենք կրեդիտներ չէինք շնորհում, իսկ իրանց ընդդեմ Եվրոպայի պետք էր կրեդիտները, իրանք մոտիվացված չէին լինում Հայաստան գալու, իրանք գնում էին այնպես երկրներ, որտեղ կրեդիտներ շնորհում։ Ու այս ամեն ինչը բերեց նրան, որ մի օր նախարարությունը Երևանի ժողովը որոշեցին, որ մենք այլևս պիտի քայլ գնանք դեպի եվրոպական կրթական, բժշկական, կրթական տարածք և մեր չափանիշները համահունչ լինեն ինչ-որ Եվրոպայում։ Իսկ Եվրոպայում դա շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտային համակարգ։ Ինչ այն ինձ ներկայացնում էս օրենսդրական փոփոխությունները, որոնք արդեն իսկ Հայաստանում ուժի մեջ են, մայիսի 4-ից մենք անցել ենք այդ համակարգ։ Դուք անընդհատ ռեժիմով, այսինքն չպիտի սպասեք 5 տարի ոչինչ չանեք, հետո 5-րդ տարում ասեք, բայ կրեդիտներս։ Անընդհատ ամենօրյա ռեժիմով դուք ձեր մասնագիտական աճի վրա պիտի աշխատեք, որտեղ ձեր պացիենտները մեղավոր չեն, որ դուք մարզում եք աշխատում։ Ձեր պացիենտները ունեն նույն սահմանադրական իրավունքները, ուժողություն, որակյալ ուժողություն ստանալու, ինչ որ Երևանի պացիենտ, որը դեռ մար պոլիկլինիկա։ Ձեր մասնագիտական որակը նույնը կլինի, եթե ոչ ավելի բարձր։ Դրա համար ձեր վրա աշխատեք։ Պիտի աշխատեք ոնց։ Պիտի հաճախեք կոնգրեսների, պիտի հաճախեք սեմինարների, պիտի կոնֆերանսների մասնակցեք։ Այսօր ամբողջ աշխարհը քայլ-քայլ գնում է դեպի օնլայն կրթություն։ Հիմա եթե համակարգչով ինտերնետով փնտրեք, դուք տասնյակ ինտերնետային կոնֆերանսներ կգտնեք, որոնց մի մասը անվճար մասնակցություն, մի մասը վճար, բայց միշտ կգտնեք նաև անվճար։ Ասեմ, որ գիտաբժշկական գրադարանի Երևանի արդեն 2 տարի է օնլայն կրթական ծրագրեր այն առանձնացնում ուժիշների համար ամենատարբեր թեմաներ ուստեն։ Ձեզ ընդհանրապես պետք է ունենալ համակարգ ինչ ու Skype, եթե դուք ձեր տանը, ձեր աշխատավայրում կարող եք գիտելիք ստանալ։ Խրախուսում ենք, որպեսզի բժիշկները նաև գիտական աշխատանքով զբաղվեն։ Կարող են հիմա դիտասեք, թե մենք գյուղում ազիվ մեր պացիենտներին չենք ասել, ուստի ինչ գիտություն, բայց հավատացեք, այն բժիշկը, որը գիտությունով է զբաղվում, շատ ավելի պրոֆեսիոնալ է։ Որպեսզի հրատարակել վերցեք, ձեր գյուղի ազգաբնակչության ինչ-որ մի հատ խնդիր առողջապահական, մի հատ վերլուծություն արեք, տոկոս համեք, քանի տոկոսնա դիաբետ, քանի տոկոսնա շաքարային, շաքարային հիվանդները ինչ ուժում են ստանում, ինչ արդյունքներ ունեք, մահացություն ինչքան է, հիվանդացություն ինչ, ինչ-որ մի հատ վերլուծություն արեք, ստացվի մի հատ գիտական հոդված, որ ուրախությամբ մեր Երևանի գիտաբժշկական հանդեսները կտպագրեն, ինչի չէ, ու դուք դրա համար կրեդիտներ կստանաք։ Այսինքն դուք ամեն ինչի համար ինչը, որ վերևյա ձեր մասնագիտական ուղղությունների բարձրացման, այլևս կրեդիտներ եք ստանալու։ Ու դուք 5 տարի այդ կրեդիտները պարզապես պիտի հավաքեք։ Քանի կրեդիտ։ Բժիշկների համար 5 տարվա մեջ 220 կրեդիտ է նախատեսվում հավաքել, դա տարեկան 45 կրեդիտ։ Այնտեղ կարծեմ կար տարբերակում։ Բուժքույրերի, ես ասում եմ բժիշկներից։ Բուժքույրերը հավաքելու է ուշքույրերը հավաքելու են տարեկան 140 կրեդիտ, դեղագետները 160, դեղագործները 100, 5 տարվա մեջ։ Եվ կրեդիտավորումը, կրեդիտներ հավաքելը ինքնանպատակ չի լինելու, այսինքն չեք հավաքելու կրեդիտներում, մոռանաք դնել ձեր տանը դեր վկայական։ Կրեդիտը ինչ է վկայական լինելու, որ մասնակցել եք այս կոնֆերանսին և ձեր շնորհվել է այսքան կրեդիտ։ Դուք 5 տարի մեկ այդ ձեր ամբողջ կրեդիտները հավաքած պիտի ներկայացնեք հավաստագրման կենտրոն, որը այս պահին գործում է առողջապահության ազգային ինստիտուտի կազմի մեջ, նախկին Հիդուբի կազմի մեջ, և պիտի դրա հիման վրա դուք հավաստագրվեք, այսինքն ստանալու լիցենզիա։ Անունը լիցենզիա չի, հավաստագիր է, բայց մի իրա ֆունկցիայով, իրավիճությամբ լիցենզիա է, դա մասնագիտական գործունեության թույլտվությունն է հաստատ։
Եվ ուզում եմ իմանալ, որ 2021 թվականի հունվարի 1-ից հետո, ով չունեցավ հավաստագիր, զրկվելու է մասնագիտական գործունեության հնարավորություն։ Այսինքն դուք փաստացի հիվանդի մոտենալու իրավունք չեք ունենում, լիցենզիայից զրկված եք լինելու։ Եվ այն գործատուն, քանի որ ձեր մեջ տնօրեն է քան շատ, այն գործատուն, որը աշխատանքի ընդունեց կամ աշխատանքում պահեց ուժ աշխատողի, որը չունի հավաստագիր, վարչական ուժի է ենթարկվելու 2000 դրամիջով։ Եթե մեր տեսչություն եք առնտավ, դուք ես տեսավ ձեր ուշքույրերից մեկը հավաստագիր չունի կամ ուժիշտ հավաստագիր չունի, ու դուք իրան չեք ազատել աշխատանքից նշանակման գործունեությունը, տնօրեն է իր դերբանից, ոչ թե հիմնարկից, վարչական ուժերը ձեր դերբանից։ 21 թվից բայց։ 2021, այսինքն մենք 5 տարի, 5 տարի ժամանակ ենք տվել, որպեսզի դուք խաղի ստաղած շտապելու ձեր կրեդիտները հավաքեք։ Ես ասեմ, եթե հարցեր ունեք, կխնդրեմ ներկայանալ, կրեդիտավորման, կրեդիտի հաշվարկման միջազգային շատ պարզ մի սկզբում կա։ Մեկ ժամը, մեկ կրեդիտ։ Իսկ եթե դուք գնացել եք կոնֆերանսի, որի տևողությունը 4 ժամ եղել, հանած բնականաբար լանչը, կոֆե բրեյքը, դմանցում, այդ բաները հանած։ Զուտ դասախոսությունների, այսինքն այն ժամերը, որոնք կրթագիտական բաղադրիչ են բաղադրում, 4 ժամ նստել եք, 4 կրեդիտ ստացած։ 8 ժամ եք նստել, 8 կրեդիտ ստացած։ Եթե կոնֆերանսը 3 օրանոց է եղել ամեն մեկ 8 ժամ, բնականաբար ստացա 24 կրեդիտ։ Այսինքն իրականում, եթե դուք ակտիվ լինեք, այդ կրեդիտները հավաքել են քան դժվար չի։ Ենք քան դժվար չի ու ինչ ա ինքը ձեզ տալ։ Ինչի մենք սա արեցինք։ Առաջին, դուք 7 շաբաթով աշխատանքից կտրվելու կարիք չեք։ Այսինքն դուք մի օրով կբացակայեք կամ 2 օրով կգնաք կոնֆերանսի հետ կգնաք։ Մենք հիմա ասոցիացիաներին շատ խրախուսում ենք, աշխատում ենք իրար հետ, իրենց հետ, որ արտագնանք կոնֆերանսներ անենք մարզերին։ Այսինքն երբեմն իրանք են ձեր մոտ են գալու մեկ է տեսնելու եք արտաշարում ասենք ինչ-որ տենց միջոցառումա, որը գրեցի խելա տալիս։ Երկրորդ, ասեմ, որ մենք արդեն անցած տարվա հունիսից սկսեցինք կրեդիտավորելը, մենք չսպասեցինք, որ ինքը ուժի մեջ մտի, որովհետև գիտենք, որ անցնել է ժամանակը, մենք հունիսից սկսել ենք կրեդիտներ տալ։ Եվ ես պահին Հայաստանում ավելի քան 100 միջոցառում արդեն կրեդիտավորված կա։ Այսինքն 100 անգամ, 100 տեղ միջոցառումներ, կոնֆերանսներ, դիտաժողովներ, մաստեր կլասներ են անցել, որոնք կրեդիտ են ստացել, այսինքն հազարավոր բժիշկներ կան հիմա արդեն, որոնք ունեն վկայականներ, որ դուք գնացեք կրեդիտ։ Իրանք արդեն սկսել են, դուք էլ սկսել։ Եվ ինչ էի ուզում ասել, այդ 100 ավելի քան 100 միջոցառումների թերակշիռ մեծամասնությունը եղել է անվճար։ Մասնակցությունը վճար չի պահանջում։ Նրանք արվել են հովանավորների, հիմնական դեղագործական ընկերությունների դրամական միջոցներ կամ միջազգային կառույցների, հա օրինակ շատ լավ օրինակա Հայրենության ֆոնդի ծրագիրը մեր պատրաստումներ։ Հիմա մենք կրեդիտերեք շնորհելու նաև արդեն Հայրենության ֆոնդի Հայրենության բարերի միջազգային դասընթացների։ Այսինքն լավ օրինակ, անվճար գնալու եք, սովորելու եք, կրթվելու եք, կրեդիտները ստանալու եք, ձեր աշխատավայրից չեք բացակայելու։ Այսինքն բոլոր հիմնականները բոլոր training-ը։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Ես ասեմ, որ ամբողջ աշխարհում բժշկի մասնագիտական աճը դա բժշկի դերն է։ Այսինքն բժշկի իր համար չէին բանելա։ Պետք դիտելիքները ինքն ստանում, որը հետո իրան պոտենցիալ ավելի եկամուտ աբերելու, որտեղ ինչքան բժիշկը կրթված է լավ, այնքան ինքը շատ պացիենտ ունենա, ինչքան շատ պացիենտ ունենա, այնքան շատ կվաստակի։ Այսինքն դա ձեր դերն է, բայց այդ դերը շատ ժամանակ ֆինանսական առումով դուք կարող եք մինիմալի հասցնել, եթե փորձեք մասնակցել անվճար սեմինարների։ Եթե հիմա ձեր ոլորտում տենց շատ չլինեն անվճարները, այդ վճարովին միշտ էլ կա ու կա։ Ու մի շատ կարևոր բան, ես ուզում եմ հստակ ոլորը իմանալ, ու էլի տարածել։ Մենք
չենք փակել ճանապարհը բուժաշխատողների հին մոդելով վերապատրաստ։ Մենք նորը դրել ենք պահպանելով հինը։ Այսինքն մենք ձեզ ասում ենք, ընտրեք։ Մենք միակ լավ մոդել ենք դրել։ Ուզեք այս մոդելով գնալ, խնդրեմ, գնացեք այս մոդելով։ Ինչ-ինչ պատճառներով չեք հավանում այս կրեդիտները, չեք հասկանում սա ինչ բանա, կամ չեք կարողանում այս դիտաժողովներին կամ օնլայն սեմինարներին մասնակցել, որտեղ տանեն աուդիտոր չունեք օրինակ, այն հին 7 շաբաթյա վերապատրաստումը կարող կա։ Ուրեմն երբ որ ձեր ժամանակը կգա, գնացեք այդ 185,000-ը վճարեք, այդ ձեր 7 շաբաթյա վերապատրաստումը արձեք, կրեդիտները ստացեք, գնացեք հավաստակը։ Այսինքն մենք լրացուցիչ հնարավորություն ենք ստեղծել, ոչ թե ձեր առաջխոր չխնդիր չկա, որ ձեզ ինչ-որ խնդիրների առաջին ամնացնենք կամ դժվարացնենք, ինչ իրավացեն է դժվար կյանքը։ Հինը կա, հինը պահպանել ենք, զուգահեռ դրել ենք նորը։ Ավելին, ասել ենք կարող ենք համատեղ ենք, օրինակ 7 շաբաթեր ձեր վերապատրաստում, եթե 5 տարվա մեջ 4 շաբաթվա ժամաքանակով կրեդիտներ ունենաք հավաքած, գնացեք 185,000-ով 7 շաբաթ անցեք, վերցեք շատ ավելի երեշան 3 շաբաթ անց կուրս, բերեք կրծրեք ձեր կրեդիտներին, լրացեք ձեր 220 կրեդիտը, գնացեք հավաստեք։ Իսկ հին մոդելը որքան ժամանակ է պահպանվում, այսինքն մինչև նոր համակարգը, հին մոդելը մենք պահպանենք այնքան ժամանակ, մինչև միաժամանակ վստահ լինենք, որ ամբողջ Հայաստանով արդեն բժիշկները կրեդիտային համակարգը լիարժեք ընդունել են, խնդիրներ չունեն այդ կրեդիտները հավաքելու, հեշտ հավաքում են և արդեն փաստացի ինչքան քիչ մարդ գնա այդ վճարումի վերապատրաստ, իրանք իրանցով կամաց կմարեն, եթե էգով մասնակից չեղավ, պահանջ չեղավ, իրենք փակեն այդ ծրագրերը բնականաբար։ Մենք դեռ ուժային չենք պլանավոր ինչ-որ բան փակել, հա։ Եվ մեկ ճշտող հարց, պարոն Սողոմոնյան, դուք ձեր խոսքում նշեցիք արդեն, որ նոր մոդելով այս վերապատրաստման դասընթացները ավելի կարճ են, այսինքն ոչ հա մոտ շաբաթանոց, մոտ շաբաթանոց, այլ մի քանի օրանոց տրեյնինգներ, որոնք այսինքն շատ ժամանակ նաև իրանք իրականում գումարային առումով, գումարային 5 տարվա կտրվածքով ժամաքանակի առումով, իրանք ավելին են լինելու, քան 7 շաբաթ, որտեղ 7 շաբաթը տալիս էր 175 շաբաթ, մենք 225 տեղ, այսինքն հաստացի մեր բժիշկներին ստիպում ենք, որ իրանք ավելի շատ իրանց վրա աշխատեն ժամի առումով, ուղղակի իրենք կարող են այդ 225 կրեդիտը 5 տարվա մեջ բաժանեն, տարեկան 45 ժամ, տարեկան 45 ժամը անում է, եթե 8 աշխատանքային ժամով բաժանեն, մոտավորապես ինչ, մի շաբաթ է երկու, ձեզ ընդհանրապես ասում ենք, տարվա մեջ 8 օր տրամադրեք ձեր զարգացմանը, ծիծաղելի թիվ եմ ասում, տարվա մեջ 365 օրից 8-ը դրեք ձեր զարգացման վրա, գիտելիքի վրա, ուսուցման վրա, և ասեմ, որ մենք կրեդիտների 3 խումբ ենք ունենալ, ունենք հաստացի, այսինքն դուք կրեդիտներ պետք է հավաքեք 3 տարբեր բաժիններից, տեսական գիտելիքների կրեդիտներ, դրանք են կրեդիտներն են, որոնք ուղղված են ձեր գիտելիքները համալրելու տեսական, գործնական հմտությունների կրեդիտներ, դրանք են կրեդիտներն են, որոնք շնորհվելու են, երբ որ դուք ինչ-որ մի բան անում եք, այսինքն չգիտեմ, այնտեղ պատկերուչի չկա դնել եք սովորելու, թոք լսելու ինչ-որ նոր մեթոդիկա եք սովորելու, լաբորատոր ձեր սարքերով, որ ընտանեկան բժիշկներ ունեն այդ սարքերով աշխատելու հմտություններ, գործնական, եւ լինելու են ինքնակրթության կրեդիտներ, այսինքն ինքնակրթության կրեդիտները դրանք են կրեդիտները, որոնք դուք ձեր վրա աշխատելով պիտի ստանաք, մասնավորապես այդ տանը նստած օնլայն սեմինարով ինքնակրթության կրեդիտ եք ստանում։ Երևան գնացիք, այցելեցիք դիտաբժշկական գրադարան, 4 ժամ ընդեղ նստեցիք, վերջի մի հատ ռուսական լավ ժուռնալ հետաքրքիր հոդված սրտաբանությունից կարդացիք, 4 կրեդիտ դիտաբժշկական գրադարանը ձեզ տալու են։ Ինչ փաստաթղթ։ Ինչ է։ Դիտաբժշկական գրադարանի հաճախով թե բանում ես, գրքույկում։ Հոգվի ծրագրով միրապատասմին տանսում։ Եմ եկ եկ ձրկույք ունենա, որ յուրականչում տեղացիրտ է հետքում ուսերացիրտ։ Ձեր
սեմինարների, կոնֆերանսների գրեցյալները վկայականի վրա գրված, ձեզ մասնակցության համար վկայականը չէ դարձավ, այդ վկայականի վրա գրված է, շնորվել է 8 գրեցի, օրինակ, կամ շնորվել է 16 գրեցի, Պողոս, Պողոսյանի շնորվել է ինչ բանի մասնակցի, եթե գիտական հոդվածքը հրապարակեք, գրեցի կստանաք, դիսերտացիա կանեք, տեխնատուրական պաշտպանեք, գրեցի կստանաք, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մենք ունենք հարց, բայց վերջում, բայց կան գրեցիքներ, որոնք դու պարտադիր պիտի հավաքիք։ Մասնավորապես աղետների բժշկությունից դու պիտի 30 գրեցի, սկսենք 220 գրեցիից 30-ը անպայման պիտի լինի աղետների բժշկություն։ Սա բխման մեր երկրի պահանջներից, մեր երկրում աշխարհական իրավիճակից, հնարավոր պահանջական գործողություններից, այսինքն մեր բուժանձնակազմը, մեր բժշկական և բուժքույրական բանակը պիտի մշտապես պատրաստ լինի ավետներին արձագանքելու, մարդական գործողություններին արձագանքելու և կարիքի դեպքում նաև առաջնագիծ դնելու։ Դրա համար այս 30 կրեզիտը դուք հավաքելու եք ավետների բժշկությունից։ Ձեզ հնարավորություն է տրվելու կրեդիտների 10%-ի չափով, այսինքն 220 կրեդիտի 10%-ի չափով հավաքեք կրեդիտներ հարակից մասնագիտությունը։ Այսինքն օրինակ եթե դուք վիրաբուժեք, դուք կարող եք ուրալոգիայով, մանոթային վիրաբուժությունով, պրակտալոգիայով կրեդիտներ հավաքեք, այսինքն ձեզ հետաքրքրում այդ գործը։ Կամ եթե դուք ընտանեկան բժիշկ եք, բայց նաև տնօրեն եք, դուք կարող եք հոգեբանություն, կառավարում, ֆինանսատնտեսագիտական գործ, աշխատանքային նորեզրություն, սահմանադրություն, այսինքն սենց կառավարչական գիտելիքների գրեդիտներ հավաքել, նաև որոնք կներկայացնեն 10%-ի չափ։ Ինչ վերաբերվում է գրեդիտների տոկոսայնությանը, ուրեմն այս պահին վերջնական որոշում դեռ չունենք, բայց 90%-ով մոտավորապես տոկոսները կլինեն հետևյալը. 60%-ը գրեդիտների կհավաքեք տեսական, 30%-ը գործնական, 10%-ը ինքնակառուցիչ։ Սակայն 10% գրեդիտների մեջ 10% ձեր ցանկությամբ այս կամ այն կողմտաբերում հնարավորություն ունենք, այսինքն եթե դուք անենց սեմինարների եք գնացել, որ ասենք գործնականը ձեր 40%-ա դառնա, նորմալ է, 60 տեսական, 40 գործնական, այսինքն 10%-ի մեջ ձեր համար թողել ենք շանս խախտալու ձեր կրեդիտները ըստ ձեր ցանկության հավաքելու երկու աշխեն, դրանով ենք դեշտացրել ձեր գործը։ Եվ հավաստագրման ևս մի պարտադիր պահանջ կա, բացի կրեդիտների քանակից, կա մասնագիտական ստաժի պահանջ։ Դուք պիտի 5 տարվա ընթացքում նվազագույնը 3 տարի ձեր մասնագիտությամբ աշխատած։ Սա արվում է նրա համար, որ այն բժիշկները, որոնք ժամանակավորապես թողել են բժշկությունը, զբաղվել են, չգիտեմ, բիզնեսով 4 տարի, 4 տարի հիմնական երես չեն տեսել, հետո որոշել են վերադառնալ բժշկություն, բնականաբար նրանք որոշակի գիտելիքներ ու ընդունությունները 4 տարի մեջ կորցրել են, եւ մենք չենք ողում, որ իրանք միանգամից գնան սկսեն հիմնականի հետ աշխատել, իրանք նորից վերապատրաստումների որոշակի ծրագիր անցնեն, այդ ստաժը համալրեն, կրեդիտները համալրեն, հավաստագիր ստանան, նոր կարողանան հիմնականի հետ աշխատել։ Հիմա մի կարճ էլ ասեմ, ինչ է լինելու այն բժիշկների հետ, որոնք չկարողանան կամ կրեդիտը հավաքել, կամ ստաժը չեն։ Նրանք ստանալու են, այսպես ասած, վերապահումով հավաստագիր։ Այսինքն ևս մենք հնարավորություն ենք մենք թողել բժիշկներին, որ նրանք ընդհանրապես գործազուրկ չդառնան։ Ինչ բան է վերապահումով հավաստագիրը։ Վերապահումով հավաստագիրը փաստացի ձեզ, այսինքն այն բժիշկներին, որոնք չհավաքեն իրենց գրեդիտների քանակը, իջեցնում է կլինիկական օրդինատորի մակարդակ։ Այսինքն մենք ասում ենք, որ վերապահումով հավաստագրված բժիշկը ինքնուրույն մասնագիտական գործունեություն իրականացնելու իրավունք չունի, բայց կարող է աշխատել ավագ գործընկերոջ հսկողության տակ։ Այսինքն, եթե օրինակ, հա, բժշկակը դեր ընտանեկան ամբուլատորիաներում դա միշտ դժվար է պատկերացնել, բայց վերցնենք մի հատ օրինակ Արարատի հիվանդանոցը։
Եթե ընդ վիրաբուժական թիմը հերթապահում 3 հոգանոց, այդ պատասխանատու բժիշկը պարտադիր պիտի լինի հավաստագրված բժիշկ, մեկը կամ երկուսը կարող են լինել վերապահումով հավաստակին ունեցող, որովհետև իրանք ինքնուրույն հիվանդի դիագնոզ դնելու, հիվանդի հետ ինքնուրույն աշխատելու իրավունք չեն ունենալու, ու ուսանող են լինել։ Դի ավագ բժիշկը իրանց գտնի մշտապես կամ այնքան ժամանակ, մինչև իրանք այդ չհերիքով բալերը հավաքեն, չհերիքով ստաժը լրացնեն, գնան հավաստագրեն և վերադառնան կոպիտ ասած լիարժեք բժիշկների ընտանիքով։ Դա գործելու է 2021-ից հետո։ Ես հստակ իմ եմ, որ չհավաստագրված լինելու համար որևէ բժշկի հանդեպ սանկցիա չի կիրառվելու մինչև 2021 թվականը։ Իսկ հանգիստ կարող եք չհավաստագրվել մինչև 2021 թվականը, բայց իմ խորհուրդնածեր չսպասել 2021 թվականի մեկ շատ պարզ պատճառ, հիմա մենք տառապության որոշում ենք գրել, որ շուտով կընդունվին, որովհետև Հայաստանում կա 9000 բժիշկ, դուք պատկերացնեք, եթե 9000-ն են սպասեն 2020 թվականի դեկտեմբերին, ու 9000-ն են, ու իսկ Հայաստանում որպես կանոն մարդիկ հենց էլ վարվում են, սա թող մեն վերջիորդը, դուք ստացվի, որ 9000 մարդ դեկտեմբերին 2021 թվականի կգնա այդ կենտրոն, որ հավաստակեցի։ Այդ կենտրոնի հերթը կարող է մինչև բարեկամության մետրով հասնի, հետո էլ այդ մարդիկ, որոնք ընդհանրեն 11 հոգի են այդ կենտրոնում աշխատողները, ֆիզիկապես չեն կարելի հայտնել, բայց միակ ուրիշ խնդիրեր կան, օրենսդրորեն 7 շաբաթյա վերապատրաստումների պահանջը հանված չի մինչև 2021 թվականը, այսինքն ես որպես բժիշկ, եթե վերջին վերապատրաստումը սանցել եմ օրինակ 12 թվականին, 17 թվականին դերանում աչեն 5 տարի, ես 17 թվականին պիտի գնամ կամ նորից վերապատրաստվեմ 5 տարվա, կամ հավաստագրվեմ, որովհետև եթե ոչ վերապատրաստում դեր հավաստագրի համար դուրս չկա, բայց եթե վերապատրաստում չունեցաք, մեկա տեսչությունը ձեզ բուժի ենթարկի, այսինքն մեկա այդ վերապատրաստման պահանջը չի կորելու։ Ուղղակի մենք վերապատրաստումներից 7 շաբաթյա իրափոխել ենք կրեդիտ ենք ստարտել, բայց չենք ասել, որ բժիշկները մինչև 2021 թվականը ինչ ուզում են կարել, չէ։ Դրա համար կառավարության որոշումը ասելու է հետևյալը. հավաստագրումը այդ 9000 աշխատողի բաժանվել է 5 տարիների մեջ մի պարզ լոգիկայով։ Այն բժիշկը, ում հնգամյա փուլը վերապատրաստման որ տարին որ լրացավ, այդ տարին է պիտի գնա հավաստագետ։ Այսինքն 12 թվականին վերապատրաստվածները 17 թվին պիտի հավաստագրվեն, 14 թվին վերապատրաստվածները 19 թվին պիտի վերապատրաստվեն, ու տենց մենք 5 տարվա մեջ կստացվի, որ բոլորին վերահավաստագրեցին, ու տենց հերթերը կուտակվում էր, չեն կենա։ Հնենց որ ի նկատի ունեցեք դա, և ում ժամանակը էր հերթական վերապատրաստման մոդելումա, արդեն մտածեք, որ դուք գնաք ձեր պատետը հանձնեք հավաստակը։ Շատ լավ, շնորհակալություն, խնդրում եմ ներկայացեք Ես Ամրեմյանի ամբուլատորիայի տնօրեն Վիգիճանյան Աննա։ Մենք կրեդիտային գրքույկ ստացանք անցյալ տարի և ունեմ 380 կրեդիտ, այդ որ արդեն ասեցիք, գործում էր, հաշվարկեցին, տրվել է կրեդիտն էր։ Ես համարվում եմ, որ կրեդիտավորված եմ, ասենք ունեմ ուղղաբարար, հա, կրեդիտն էր։ Հիմա եթե ես այս մայիսի 4-ից նորից սկսեցի հավաքել կրեդիտներ, եթե մյուս տարի լրացավ իմ կրեդիտների քանակը 220, կարող եմ ներկայանալ մինչև 21 թիվը հավաստագրման։ Դու թեկուզ և վաղը չէ, ես ուղղակի 21 թվի համար, ասենք հիմա որ շուտ ներկայանալ դարձման Եթե դուք օրինակ 6 ամիս հետո գնաք ներկայանաք մեր հավաստագրման կենտրոն, ձեր կրեդիտները հավաքել եք, ստաժը հետիքում է, գնաք ներկայանաք և ասեք ուզում եմ հավաստագրվել, ձեզ հավաստագրեն տան հավաստագիրը, ձեր հաջորդ հավաստագրման խնդիրը կբարձրանա 21 թվականին։
Այսինքն 21 թվականին է, որ սասենց խառնված են լինելու, ինչ անենք այդ հավաստագիրը, դուք հանգիստ ձեր տանը, ձեր աշխատավարը, որտեղ դուք արդեն ունեք հավաստագիր։ Մյուս տարի կհավաստագրվեք 23 թվականին, ու դա շարունակաբար մենք ուզում ենք բաշխենք 5 տարվա մեջ, այնպես որ դուք ուզեք թե չուզեք, եթե ձեր վերջին վերապատրաստումը արդեն դրանում է 12-ին կամ ակելին 10 տարի ուղիղ բանանից բանա այս ուղիղ կանոնը։ Այն պահին, երբ որ դու գնացիք դիմեցիք հավաստակ, այդ պահից նախորդ 5 տարվա մեջ ինչ հավաքել եք հաշվել։ Լավ, չի բոլորին հաստատել։ Չէ, չէ, չէ։ Այսինքն նախորդ ինչքան որ հավաքել։ Նախորդ 5 տարվա մեջ ինչ հավաքել եք հաշվել։ Ու այն կոնֆերանսները, որոնք դեր բնականա 4 տարի առաջ դրեցի դամուն չի եղել, բայց եթե դուք օրինակ մասնակցել եք այն կոնֆերանսին, որ առողջապահության կառավարության կողմից հավատարմագրված է եղել, իսկ դա համար մի շատ բարձր է, եթե ձեր վկայականի վրա առողջապահության նախարարության նախարարի կամ նախարարի ստորագրություն և Հայաստանի զինանշանը, ուրեմն այդ հավաստագիրը օրինական ուժ ունի, այսինքն մենք ճանաչել ենք այդ հավաստագիրը, որտեղ շատ-շատ կազմակերպություններ, ինչ որ շատ ցածր որակի տարբեր գովազդային բաժնից կոնֆերանսներ արել են, որոնք մենք չենք ճանաչել որպես։ Այսինքն այդ վկայականները մենք ի սկզբանե խոտանելու ենք, երբ որ դուք գնաք այդ կենտրոն, ասում ենք սա անցնում, սա չի անցնում, սա անցնում, սա չի անցնում։ Բայց միանշանակ բժշկական համալսարանի և գինուղի վերապատրաստումները առանց քննարկման անցնելու են, փոփի վերապատրաստումները առանց քննարկման անցնելու են։ Հենց որ այդ առումով կարծում եմ հանգիստ եք, ու երբ որ ես ձեր հնգամիա փուլը լրացավ նախորդ վերապատրաստումից հետո, գնացեք հավաստաճեշման կենտրոն, տեսեք արդյոք եթե հերիքում ձեր կրեդիտները, հանգիստ դիմեք և ստացեք ձեր հավաստաճեշման։ Իսկ ներելություն, ով որպես տնորեն և բժիշկ է աշխատում, որպես տնորեն պետք է, թե 220-ը բավարար։ Այս բանի դրությամբ մենք որպես տնորեն կառավարման կրեդիտների պահանջ դեռ չունենք, գուցե հետո որոշենք ունենք։ Այս բանին ձեզանից պահանջում եմ միայն ձեր մասնագիտական գործունեության, որպես տնորեն բժշկի հավաստակի, որպես տնորեն դեռ չեմ։ Խնդրեմ ձեր հարցը ներկայացեք։ Առաջին հարցը լսեցիք, որ նախարարությունները 30%, հա, ինչպես ասացիք, մի փոքր կուզենայի ասել, թե ինչպես դա պետք է հավաքել այդ գործնական կրեդիտները, պետք է գնալ, ինչ որ չէ, թե օնլայն, թե ինչ տարբերակներ։ Օնլայնում գործնական կրեդիտները հարուստ։ Դե կարող եմ մասնագիտական նայելով ինչ որ, հա, նայելով տեսականի կրեդիտի դեպքում։ Գործնական կրեդիտները միշտ տրվում են, եթե դուք ինչ-որ մի բան եք ասում ձեռքով առնում։ Ահա, դա ոնց պետք է։ Օրինակ բերեմ, ձեր մարզից չի, ուղղակի մանկապարտեզներ չկան։ Մենք կան 3 տարի մենք ծախածորում հենի հայոցության ֆոնդներ ու համագազային գերիշների մեջ, մենք Ամերիկայից մանկական ռեալիմատորներ ու մանկապարտեզներ ենք բերում, ծախածորում հավաքում ենք հիմնական ստացիոնար մանկական ինտենսիվ թերապիայի ուժիշներին, նեոնատոլոգներին և անում էինք մաստեր կլասներ, այսպես ոչված, որի ժամանակ տասնյակ մուլյաժներ էր դրված, դեր սարքավորները էր դրված, այդ լարիկա, ամեն ինչը, ինչը որ բժիշկ երեխ է տանում, նույն անում էր մուլյաժի վրա, բայց անում էր իրա ձեռքով, այսինքն ինտուբացիա էինք սովորացնում, լարինգասկոպը տալիս էին մուլյաժի վրա, ինստրուկտոր էր ամերիկացին գլխին, իսկ նրանք աշխարհի մակարդակով շատ ուժ բժիշկներ էին բերել մանկաբուժության ոլորտին, պրոֆեսորներ, բժիշկներ, այն Ամերիկայի մեջ շատ ճանաչված մարդ։ Խանգնում էին բժշկի գլխին, ասենք, երբեմն ձեռը էին բռնում, ասեն, այս սենց արա է շարժումը, սենց արա, մինչև ինքը ճիշտ ինտուբացիա չէր անում, իրա ճիշտ չէր ստանում, կարող է 10 անգամ ինքաներ, մինչև ստացվում էր, նոր ճիշտ են ստանում, որ ինքը էլ ընդդություն։ Այ դա դասական գործնական ընդդություն տվող սեմինար է, դրանք հիմնականում կամ մաստեր կլասներ են լինում, կամ ворքշոփեր են լինում, կամ գործնական ընդդությունների դասընթացներ, սիմուլյացիոն կենտրոն կա բժշկական համալսարանում, մեծ սիմուլյացիոն կենտրոն կա, որը նաև շատ ակտիվ է լինելու այդ գործնական ընդդությունների կապված, ինքը հատկապես վիրաբուժական պրոֆիլի մասնագետների համար շատ ակտուալ,
որ գնամ են ինչ-որ օպերացիա ենթավացվելու, նոր մեթոդներին սովորելու, լապարոսկոպիայի սովորելու, գաստրոսկոպիայի սովորելու, այդ ամեն ինչը իրաց գործնական կրեդիտներ է տալու։ Գինեկոլոգի գնաց կոլկոսկոպով աշխատել սովորեց, կոլկոսկոպիա սովորեց, գործնական կրեդիտ ունի։ Եվ դա ոնց է Երևանը, վկայականի հիմա մենք շատ ունենք այնպես վկայականներ, վկայականի վրա գնում են նույն կոնֆերանսի, նույն միջոցառման համար տրվել է օրինակ 4 տեսական կրեդիտ, 2 գործնական կրեդիտ։ Վկայականը Երևանում։ Իսկ ներվում է այդ կրեդիտը ինչ կրեդիտ։ Խնդրեմ, համաձայնեք, ներկայացեք։ Սերտն բաժան բաժանը 22 բաց է։ Առաջինը մենք եթե ունենք վկայականներ, որոնց նախնինում որեր են նշված, կրեդիտները ինչպես են աշխատում։ Այո, մենք սահմանված կարգ ունենք օրերը կրեդիտների փոխելու։ Միջինը վերցնելու ենք 1 օրվա տևողությունը 5 կրեդիտ չափով, եւ մաթեմատիկական ուղղակի օրերը վերացնելու ենք կրեդիտների ամենօրը 5 կրեդիտ սկզբունքով, եթե դա ամբողջական ունենա, որտեղ միջոցառումներ են եղել, որոնք ասենք կես օրվա բան են եղել կամ երկու ժամ պատեվություն են ունեցել, բնականաբար նրանք ավելի քիչ։ Եթե ֆուլ ամբողջ օրում զբաղված եք եղել դասընթացի, միջինը 1 օր են կրեդիտ սկզբունքով մանաձևով։ Եվ երկրորդ հարցը, որ իմ արդեն օրենքը գործում է ամսի 4-ից, այդ պլան ծրագիր լինելու, որ մենք ասենք վեցնենք այդ պլանը եւ պլանով աշխատենք, համարացնենք այն մեր աշխատաժամերին։ Շատ կարևոր հարց է գալիս, ես մոռացա դրա մասին ասել։ Պլան ծրագիր որպես այդպիսին ունենալու են միայն ինքնակրթական կազմակերպությունները, այսինքն բժշկական համալսարանի դիտողը, որը եւ ունեն այն իրանք վերապատրաստումը։ Մնացած բոլոր կոնֆերանսների այդ նաև կրեդիտավորող կոնֆերանսների մասին դետալացություն ու հանգիստ կարող եք ստանալ մտնելով առողջապահության նախարարության կայքին։ Մենք մեր կայքում բոլոր անխտիր բոլոր այն միջոցառումները, սեմինարները, գիտաժողովները, որոնք կրեդիտներ են ստացել մեր կողմից, այսինքն դիմել են, մենք կրեդիտավորել ենք։ Մենք մեր կայքում դնում ենք օրով, շամով, տեղով մասնակցությունը անվճարա, թե վճարովի է, եթե վճարովի է, ինչքան է լինելու, քանի կրեդիտ ենք տվել, եւ դուք հանգիստ կարաք արդեն ձեր ոնց որ պլանավորեք, նաեւ որ այսօր է ժամին դուք պլանավորեք մասին։ Ինչ կա դու ամեն դեպքում աշխատանքից բացակայեցը գործատուի հետ պիտի համաձայնեցված լինես, բայց ես ձեզ ասեմ, որ որևէ գործատու տնօրենների համար դա մարսպետարան, նա ձեր աշխատողների համար է դուք։ Որևէ գործատու իրավունք չունի խոչընդոտի իրավունքի աշխատողի մասնագիտական զարգացման։ Պրոստը իրավունք չունի, որովհետև մասնագիտական զարգացումը պարտադիր պահանջ է։ Իսկ եթե դուք խոչընդոտում եք ձեր աշխատողի իրավունքը այդ կրեդիտը հավաքելու, դուք փաստացի զրկում եք նրան հավաստագրվելու հնարավորությունից, ինքը դեզ դատի, ձեր դատիկը դա, չնայած դատի չի ասել, ինքը ամենայն հավանականությամբ կզանգի մեր թեժքից, մենք էլ ձեր վրա համապատասխան ներդրողության միջոցներ կիրառենք։ Մի խոչընդոտեք, թողեք ձեր բժիշկները եւ ձեր ուսուցիչները, եթե ներկայացնում են, որ ես գնալու եմ այսօր այսին ժամին, այսինչ միջոցառման, միանշանակ կազմակերպեք կնենց, որ գնա։ Բայց թող վերի հետո վկայականից ես ցույց որ չստացի, որ դրա անվանտակ գնացին հարսանին, թող են վկայականը հետո վերադառնալիս դերի ձեզ ցույց տա եւ ապացուցի, որ ինքը մասնակցել է։ Դա ավելի շատ շատ օրինակ նորմալ կլինի, որ դուք հանձնարեք նու խոշոր հիվանդանոցները շատ է, որոնց առանձին կադրամիտներ ունեն։ Կադրամիտները վկայականների սերոսները դիհավաքում իրանց անձնական գործերում գցեն։ Դուք էլ, քանի որ ընդամենը 2 անձնական գործ ունեք գյուղական ամբուլատորիայի բժիշկների եւ քարեստեր ուշքոչ, դուք էլ այդ վկայականները այդ անձնական գործերի մեջ գցեք։ Այո, ասոտական ամբուլատորիա։ Իս բուժքույրերի ոնց պետք է կազմակերպել, բուժքույրերի գործը դեռ չավելի դժվար է ոնց որ ստացվում։ Նույն սեմինարը, նմանաչափ սեմինարներ ոնց որ չկան։ Ոնց որ կան սեմինարներ բժիշկների համար։ Եթե բուժքույրերի
Այսինքն ասոցիացիաներ, որոնք գործում են բժշկական, որոնք դուք կան նաև գործող բժշկական գործում, եւ այդ ասոցիացիաները կազմակերպում են։ Կան սեմինարներ, որոնք զուգահեռ թեմաներում են եւ բժիշկների համար եւ բժշկերի համար, այսինքն դեպի բժշկներն են ներկայացնում դրանց ստեստանը։ Իհարկե ձեր հետ համաձայնեմ, որ բժշկերի համար մի քիչ ավելի սկզբնական շրջանը, մի քիչ ավելի դժվարալինելու հավաքել այդ գրեթիկները, որտեղ ուշքույրերի սեմինարները, կոնգրեսները քանակի առումով քիչ չկան, բայց ելի եմ ասում, միշտ կա մնացել այն հնարավորությունը, որ իրանք գնան վերապատրաստումներով իրանց այդ գրեթիկները հավաքեն։ Հետո այս գրեթիկները, երբ որ արդեն ասոցիացիաները հասկացան, որ իրանք այս գրեթիկներով կարող են աշխատել, իրականում ամբողջ աշխարհը ամբողջ աշխարհում մասնագիտական զարգացման ոլորտը բժիշկների բիզնեսը բան կազմակերպություն է, որը սրանով փոխվում է։ Իրանք կազմակերպում են սեմինարներ, կամ գումար են վերցնում մասնակիցներից, կամ դոնորներից, մենք մարդ ճիշտ ավելություն դիմում ասենք Նովո Նորդիսկի 5000 դոլարով Նորդիսկից փոխաբերում է սեմինար կազմակերպում, մի 3000 ծախսում է, 2000 դրամով է բան։ Կամ մասնակիցներից է հավաքում, ելի այսինքն ինքը բիզնես է ու Հայաստանում էլ է դառնալու բաժնի բիզնես։ Ու երբ որ ինքը տենց նաև այդ բաղադրիչ ունեցավ, այդ իրական ասոցիացիաներն էլ, մշտական համասանն էլ հասկանալու են, որ նաև տարբերակ կա, որ ինքը օրինակ, հա, չգիտեմ, USAID-ից 500,000 դոլարով գրանտ ստանա, որ ինքը մարզելու գնալու է շրջիկ կոնֆերանսներ կազմակերպի ուժերի համար։ Ու մի 4-5 հոգով գալու են Արարատի մարզ, ստեղից քշելու են Վայոց ձոր, գնալու են միջև Սյունիքը, նրանից մտնելու են Ղարաբաղ, փող են աշխատել, օգիտ ասած, այդ գրանտը մաքրելու են, բայց ուժերն էլ գրեթիկներ են ստանում։ Եվ դա լինելու է անպայման, որովհետև Սահաշարում տենց է, Հայաստանում էլ է գցվում։ Իսկ դերազին գործակալի կազմակերպություններ, որոնք հանձնվում են համակերպ միջոցառում, դա համարում է քրիստ։ Դերագործական կազմակերպությունները իրավունք չունեն հանձնվում։ Մենք օրենքով գրել ենք, օրենքում գրված է, թե ով իրավունք ունի։ Իրավունք ունեն բժշկական համալսարանի գիտությունը, որպես գիտակրթական ակադեմիական կենտրոն։ Իրավունք ունեն մասնագիտական ասոցիացիաները, իրավունք ունեն առողջապահական կազմակերպությունները, ձեզ հետ հետաքրքիր բան ասեմ։ Օրինակ, Ազատանի ամբուլատորիան կարա կազմակերպի ուշքույրական տես սեմինար։ Կարա հավաքի հարակից մի 4-5 ամբուլատորիաների ուշքույրերի իր մոտ, մի հատ էլ Երևանից 2-3 դասախոս կանչի, ամեն ուշքույրից 5000 դրամ, չգիտեմ, մասնակցության վճար վերցնի, սեմինար անցկացնի, համ ինքը փող աշխատի, համ ուշքույրերը գրեթիկները տա։ Այսինքն բժշկական նույնն է Արարատի հիվանդանոցը, օրինակ, կարա իր լավագույն բժիշկներին հավաքի, ընդգնի իր գյուղերով գրեթիկային դասընթացներ անի։ Բնականաբար գրեթիկները դուք չեք որին ձեզ, դուք դիմում եք առողջապահության նախարարություն, կազմակերպիչները դիմում են առողջապահության նախարարություն, ներկայացնում են ինձ որոշակի հաստատություններ, թեմա, դասախոսները, ով արինելու, ինչ թեմա է կարգացվելու, և խնդրում են, որ իրանց այս ծրագիրը գրեթիտավորվի։ Հիմա մենք լինում ենք ծրագրեր, որ մերժում ենք, ասում ենք սա այն բանը չի, որ գրեթիտավորվի, լինում ենք, որ շատ անգամ բավարարվում։ Հիմա եթե տեսնում ենք դասախոսը հենց մարդա, որ ուրեմն բանը ինքը պետք է բան սովորի, ոչ թե ուրիշին սովորածնի, ինչ-որ նորավարտ մի հատ երեխայ է, կամ չգիտեմ, վաղուց գնացած մեկն է, կամ թեման, հենց թեմայա, որ է արդիական չի, ասենք, չգիտեմ, ոնց են զարգերակային ճնշում կլոֆելին, այդպես մարելի, բնականաբար գրեթիկ չենք, այսինքն թեմաները պիտի լինեն արդիական, պիտի ժամանակակից գիտական հիմք ունենան, ապացուցողական հիմք ունենան, իսկ հովանավորները առողջապահական դերագործական կազմակերպությունները, բժշկական սարքավորումներով զբաղվող կազմակերպությունները կարող են միայն հովանավորներից ու ամբողջ աշխարհում ապրել, ու դարված է նրա համար, որ այդ սեմինարները գովազդի չգովացան։ Եթե դու ասում ես ընկեր Բայեր,
այս սեմինար առասրտաբանների համար, ինքը չգիտեսքի, մենակ բայերի արտադրած դեղերի ռեկլաման։ Ճիշտ։ Ու չգիտեմ, ոնց որ ստացվում, որ աշխարհը մեր ուրիշ սրտի դեղ չլավացի բայց։ Մենք դες բաները արգելում ենք կատեգորիկ։ Կա բժշկական դիտարժողություններ անցկացնելու էթիկական դերակատարական կազմակերպությունների, որոնք բոլոր խոշոր կազմակերպությունները ստորագրել են իրենց միջազգային նորմերը։ Ունդեր գրած է, որ իրանք դիտակցում են, որ սա բժշկության համար է, ու այն թեմաները, որոնք ներկայացվում են, պետք է գովազդ չպարունակեն, եւ իրանք զուտ որպես սպոնսոր են հանդես գալի, ասենք իրանք օգուտը ո՞րն է, իրանք օգուտը կայանում է նրանով, որ իրանք լոգոն այդ սեմինարի բրանդի վրա լինում է, այդ սեմինարի դահլիճում իրանք դերբորայքի միած ստորիկով ցուցահանդես են անում, իրանք պոստերն են դնում, այսինքն սյոժե իրանք գովազդելու հնարավորություններ կա, բայց լեկցիայի ժամանակ արգելվում է, որ այդ դասախոսը ասի, այ գիտեք, սրտային անբավարարության ուժման ամենաուժեղ տեղը բայերի այսի ինչ տեղն է, ես նրան կատեգորիկ ապրում։ Ինձ ունենք ևս երկու հարց, խնդրեմ ներկայացեք։ Մովացյան Էմի, Հայաստանի բնակավայր, երեք հարց ունեմ։ Առաջինը, քանի որ կրեդիտավորման համակարգը ներկայացրել ենք արևմտյան երկրներից իրենց փորձի հիման վրա, եւ մեր ներկայիս բժշկական ասենտազմը հիմնականում հետ սովետական կամ հետ սովետական սիստեմով սովորած ավարտած հետ շրջության մեջ է։ Ես գիտեմ, վստահ եմ ուսումնասիրել եք, ուղղակի այդ մասով ուզեմ ինձ պատասխանեք։ Ենթադրենք արևմտյան համակարգում նաև մեծ տեղ ադրվում այդ կրեդիտական ֆորման համակարգի մեջ հասարակական կամ ապրատական աշխատանքներով զբաղվելը, քանի որ դրանք հետագայում աշխատելու են մարդկանց մեջ, այսինքն այդ որակները որոշակի պետք է լինեն։ Ես լսեցի ձեզ այդ մասով ոչինչ չլսեցի, ճիշտ ասած ուզեի իմանալ ոնց այն բանը շնորհելու։ Երկրորդ, կրեդիտավորման համակարգը, քանի որ դեռևս մեր բորբոլիստոն նույն ուզում է, ենթադրենք կարող են մարդիկ մասնակցել նույն սեմինարի, բայց զբաղվել դեռ ուրիշ բանով, ուղղակի զուտ ներկայացուցչական տեսքով ընդեղ լինել։ Իրանց հնարավորպես հետաքրքիր չի, պարտադիր պայմանը պետք է ընդեղ լինել, ուղղակի իրանք ընդեղ են։ Կա ինչ-որ հստակ մոտեցում, ենթադրենք ինչ-որ տեսքեր, բավական հարցը շարելու համար։ Եվ ևս մեկ հարց վերաբերվում է արդեն կազմակերպությունների, որոնք կազմակերպեն կրեդիտավորման բաները։ Նախարարությունը հրապարակել է որոշակի թեմաներ, որպեսզի մարդիկ կարողանան ներդրել կազմակերպությունները, կարողանան այդ թեմաների շուրջ ներկայացնել այդպես։ Ոչ թե արդիական, բացառիկ ներկայացնել, կան նվազագույն որոշակի պահանջներ, որը թեմաները սպառնալու կան հարց։ Առաջին հարցը կամավորական աշխատանքի կապված, ասեմ, որ ոչ Եվրոպայում, ոչ Ամերիկայում, ոչ էլ Հայաստանում շարունակական մասնագիտական զարգացում ուժ աշխատողների և կամավորական սոցիալական աշխատանքը իրավել չեն համարվում, իսկ նրանք երկու տարբեր բանում։ Կամավորական աշխատանքի համար կրեդիտներ չեն տրվել ոչ միտեղ ու չեն տրվում, բայց կամավորական աշխատանքը ուժ կրեդիտներ է տալիս, ինքը տալիս է ապահովություններ Եվրոպայում, Ամերիկայում, երբ որ դու ընդունում ես աշխատանք, այսինքն գործատուն, եւ դա իրանց մոտ մշակույթային ավանդաբար ձևավորված է, գործատուն, որը հայտարարում է թափուր աշխատատերի մրցույթ, եթե դիմորդների մեջ կա մարդ, որը 5 տարի օրինակ, չգիտեմ, Աֆրիկայում կամավորական աշխատանք արել Կարմիր Խաչի համար, եւ կա մեկը, որը Ամերիկայի տարածքը չի գտել, ավանդաբար տրադիցիոն, մշակութային առավելություն, ապահովություն տալիս են նրանց, ովքեր ունեն կամավորական աշխատանքի փորձ։ Կամավորական աշխատանքը չի ենթադրում, որ գիտելիքներով ավելի լավ ես, որովհետև հիմնականում ինքը մասնագիտական որակների առումով ոչնչով չի տարբերվի քո երկրի մեջ աշխատանքից, այսինքն մինչդեռ Աֆրիկայում ես բժիշկ աշխատում, թե Հայաստանում նույն մարդուն ես բուժում, նույն օրգանիզմը, նույն հիվանդությունը, բայց սոցիալական առումով, մշակութային առումով երկրներ կան, որոնք դրան արտոնություն են տալու։ Մեր մոտ, քանի որ կամավորական աշխատանքը, սկզբունքները նոր-նոր են ձևավորվում, և մինչև
վերջերս մենք նույնիսկ օրենք չունենք համալրական աշխատանքի հետ կապված, կարծեմ շրջանառվում էր նախագիծը, թե ցեր դեռ չունենք, դե եթե մեր երկրում չունենք կամավորականության մասին օրենք, չի օրենց դրական ձևակերպում չի ստացել, թե ինչ բան է կամավորական աշխատանքը, ապա խոսել, որ կամավորական աշխատանքի ինչ-որ բան մեզ տալու է, հնարավոր չի սկզբից օրենքը լինի, հետո մտածենք դրան ինչ արդյունքներ տանք։ Ինչ վերաբերես հարցի այս մասը, այդ մասը, որ դուք պատասխանեցիք, շատ լավ է, ես գիտեի այդ բառի մասով, բայց ուրեմն դες կարող որ տեսեք ոնց է, Եվրոպայի հենց կամավոր է կրեդիտական համակարգը, եթե դրվում է դրա մեջ, այդ որակների մեջ այս կամ կոնկրետ մարդու այդ կրեդիտների մի մասն է, դրվում ոչ միայն կամավորական ապահովման աշխատելու, այլ մարդու մարդկային շփում, կամավորություն, ենթադրենք ինչ-որ միջոցառում պատրաստվում է, Խոսքը բժշկական, մասնագիտական զարգացման մասին է։ Ծաղկանքելը այս թեմայի մեջ չի։ Մենք ստեղ խոսում ենք բժիշկների, գիտելիքների և հնդությունների զարգացման մասին ընդամենը։ Այդ մի քիչ ուրիշ բան է։ Երկրորդ հարցը նա վերաբերում է տեստավորման։ Դուք շատ ճիշտ եք, մենք նախատեսել ենք pre-test ու post-test, այսինքն նախատեստ և post-test ցանկացած միջոցառման համար։ Ինքը իրականում Հայաստանում են ամբողջ աշխարհում են մի քիչ դժվարություն, որովհետև եթե դուք 300 հոգանոց լսարանով սեմինար եք անում, հետևել ու հասկանալ այդ 300-ներ այդ լեկցիանը բալեցին, թե չէ, սարսափելի անհնարին։ Դա բանի չեն անում։ Լեկցիայի թեմայով մինչև լեկցիան սկսվելը 3 հարց են տալիս, լսարանը ասես բաց, ասում են օրինակ, հա, սրտի անբավարարության, սրտային անբավարարության ժամանակ չափանիշը սրտի անկանոնման ֆրակցիայի տոկոսը պիտի լինի այսքան։ Քանիսը դեք համաձայն, ունենք, ասենք գրատախտակի վրա կամ տաբլոյի վրա 3 թիվ, 50%, 20%, 30%։ Քանիսը դեք համաձայն 50%-ին, քանիսը 20%, քանիսը 30%-ին բարձրացնում։ Լեկցիայից հետո որտեղ ռեկտորը ասում է, որ 25%-ն է ցուցանիշը սրտային անբավարարության, նորից նույն հարցը 3 բառադրիչով լեկցիայից հետո տրվում է։ Ու եթե լսարանը ճիշտ պատասխանին հիմա ավելի շատ է ձեռք բարձրացնում քանակով, քան pre-test-ի ժամանակ, համարվում է, որ լսարանը նյութը յուրացել է, որտեղ հետևել, թե դու ընդ հարևանդ հետ խոսում էիք, չլսեցիր այդ բառակապումը, իրատեսական չի։ Դա լայնորեն տարածված մոդելն է, հիմա այն թանկ կոնգրեսները, որտեղ մասնակցությունը 600 եվրոյա, մինչև 1000 եվրոյա, եվրոպական լուրջ կոնգրեսներ կան, այնտեղ շատ հետաքրքիր մոդել կա։ Մասնակցին, բայց նա իրականում թանկ կոնգրեսներ է, որտեղ այդ ինչը որ ես ասեմ, շատ ծախսատար։ Մասնակցին տալիս են բաժ, որի վրա շտրիխ կոդը։ Երբ որ դռնով այդ դահլիճը որտեղ սեմինարը, մի դուր ունի մուտք, դուր երկ։ Դռնով մուտքով մտնելի շտրիխ կոդով ֆիքսում ես, որ դու մտար դահլիճ, համակարգը ֆիքսում է, որ Փողոսը դահլիճում է։ Երկի դռնով դուրս գալի, շտրիխ կոդը ֆիքսում է, որ դու դուրս եք։ Լեկցիայի ժամանակ սլայդով կամ էկրանի վրա գնում է 3 կոդ, թվային կոդը, պատահական ասենք, 7, Т, 8, չգիտեմ, Բ և ինչ։ Եթե դու զալում ես, դու այդ կոդերը գրում ես, գրիչով գրում ես։ Եթե դու զալում չես, գնացել ես ռեստորան կամ այնքան ոչ ինչ, դու չես տեսնում ու չես գնում։ Հետո վերջում սեմինարի ավարտին մի հատ թերթի կատարվում, որի վրա դու պրոստ այդ կոդերը վերացնում ես ու ազդում ես կազմակերպիչին։ Ով որ դահլիճում է եղել այդ ժամանակ, բնականաբար կոդը տեսել է, վերացնում է, այսինքն ինքը հավատացնում է, որ ինքը ներսում է եղել։ Եթե այդ կոդերը կազմակերպիչը ստացավ սխալ, քեզ վկայական չի տալու, շատ էլ, որ դու 1000 եվրո վճարում ես ու նստած ես եղել։ Կոդը սխալ է, համարվում է, որ դու դահլիճում չես եղել, քեզից փախել ես, իրավ չի դեմ։
Կամ այնքան ուշադիր չես եղել ուրիշ բանով է զբաղված եղել, որ կոդը չես տեսել, իսկ այդ կոդը վարվում է մի 20 վայրկյանով, 30 վայրկյանով մնում է լի կորուստ։ Դրա համար այդ դենց տեխնիկական նորամուծություններ կան, բայց մենք հիմա Հայաստանում դրա մասին եթե սկսենք խոսել, մեր սեմինարների մասնակցությունը միշտ թանկ լինի դա Հայաստանի համար, չի՞, մենք առայժմ բավարարում ենք պրետեստ պոստեստով։ Եվ ձեր երրորդ հարցը վերաբերում է թեմաներին կարծեր, կազմակերպությունները։ Բժշկագիտության մեջ պարտադիր ուրացման ենթակա թեմաները մատուցվում են բժշկական համալսարանի միջոցով։ Այսինքն ուսանող ժամանակա այն թեմաները, որոնք պարտադիր բժիշկը իմանա, անատոմիա, ֆիզիոլոգիա եւ այլն եւ այլն։ Բազային դիտելիքների ծավալը վերջանում է բժշկական համալսարանի սեղանին։ Երբ որ բժիշկը մտնում է ինքնուրույն մասնագիտական կյանք, արդեն բժիշկն է որոշում, թե ինքը որ թեմայից է թերանում, որ թեման ուզի ավելի խորանա, իր հիվանդների մոտ որ թեման ավելի պահանջված դիտելիքի առումով, եւ այդ թեմային էլ գնում է, ուստի նախարությունը չի գտնում ճիշտ ու նպատակահարմար, որ մենք պարտադրենք այս կամ այն թեման բժիշկներին։ Բացառություն են կազմում պետական նպատակային ծրագրերը, այսինքն կան ծրագրեր, որոնցով պետությունը քաղաքականություն է մշակում։ Օրինակ, բար օրինակ է մեր ընտանեկան բժիշկների վերապատրաստումները։ Ինչ որ մի պահին Հայաստանը որոշեց, որ առաջնային լողակում բժշկությունը պետք է ընտանեկան բժշկության մոդել ներդրվի, Հայաստանում ընտանեկան բժիշկներ չկան։ Մենք պարտադիր բոլոր առաջնային լողակի բժիշկներին, այդ թվում նաև ձեզ, տարանք եւ ընտանեկան բժշկության վերամասնագիտացում արինք մոդելը ներառեցին։ Մի օրինակ կարող ենք բերել վակցինացիա պատվաստումներ։ Եթե Հայաստանը նոր վակցինա է ներդնում ամբողջ Հայաստանում, դա պետական ծրագիր է, բայց այդ վակցինայի հետ աշխատելու դիտելիքները դեռ ուժանձնակազմը չունի, այո, մենք այդ թեմաները պարտադրում ենք, ասում ենք, դի բժիշկները սովորեն, բայց միշտ օրենքում է դադարված պետական նպատակային ծրագրերով վերապատրաստումներն ու վերամասնագիտացումները պետությունը ֆինանսական դեռ վերցնում է իրավունք։ Այսինքն մենք չենք ասում բժիշկ ջան, ես վակցինա եմ ներդնում, բայց դու գնա քո հաշին այդ վակցինան անել մեթոդիկան սովորի, չէ։ Մենք անվճար իրան տանելու ենք, դա սովորացնենք, վերադարձնենք։ Մնացած բոլոր դեպքերում բժիշկները իրենց մասնագիտական աճի ուղղությունները որոշում են։ Շնորհակալություն, կան այլ հարցեր, խնդրեմ, ներկայացրեք։ Ճիշտ ասած, պարոն Սողոմոնյանը այնքան հանգամանալից ներկայացրեց, հարցեր չի մնացել, բայց ես Մարիամին հարցեր ունեմ, եթե կարող եմ։ Խնդրեմ, ուրեմն դուք նշեցիք աշխատողների իրավունքների պաշտպանության պահպանման ու այլը, ինձ հետաքրքիր է, երբեք չէ հետաքրքրվել եք գործատուների իրավունքներով։ Ուսումնասիրություն կա այդ առումով։ Առողջապահական գործատուներ։ Այո, առողջապահական ոլորտում ենք, ուրիշ ոլորտից տեղեկացված չենք։ Գործատուները իրենք շատ հաճախ, եթե խոսում ենք այնպիսի կառույցների մասին, որոնք պետական կառույցներ են, թե գործատուն հաստատ նաև ենթակա է մեկ այլ կառույցի կենտրոնացած, այս դեպքում այո, այսինքն ոչ թե իրավունքների, այլ երբեմն որոշակի այսպես քաղաքական վեկտորի մեջ իրանք մնան եւ դրանում իսկ չեն կարողանում ցանկանալով օրինակ կատարել ինչ-որ մի բան, չեն կարողանում կատարել, շատ հստակ ձևակերպեցի։ Ինչով են կարողանում ընդառաջել այդ գործատուներին, օրինակ եթե ազգագնացության թվով գործատուն լինի ընդամենը երկու հաստի, որը զբաղեցված է 5 մարդու կողմից, որոնցից երկուսը թոշակառու։ Դուք հենց նոր ասցիք, որ թոշակառուներին չի կարելի նեղացնել։ Ես ընդունում եմ։ Չէ։ Ես ընդունում եմ, որովհետև բոլորս էլ։ Իսկ բաներ ուժողջ։ Սխալ եք մեկնաբանում, օրինակի ասած։ Ինքը շատ միゃ բառ ասեց, որին ուշադիր եք։ Ոչ մեկ ձեզ չի ասում, որ դուք իրավունք չունեք գործատուին թոշակառուին աշխատանքից ազատել։ Բայց ինքնին միայն այն, որ ինքը թոշակառուի է, հիմք չի իրականացնում։ Բայց ենթադրվում է, որ մարդու ֆիզիոլոգիան, մարդու բնությունը բոլորի մոտ ինչ-որ համաչափությամբ է։ Եվ գալիս է մի տարիք, որ մարդը արդեն իր առողջականով, իր տեսողական ապարատով, հիշողությունով, էներգիայով, ցանկությունով, այլևս
իզորու չի լինում իր մասնագիտական պատասխանատվությունների դերը կլինի։ Եթե դուք ունեք թոշակարուն, որը հոյակապ աշխատում է, ֆանտաստիկ գիտելիքներ ունի եւ նրա կողքը կա 35 տարեկան մեկը, որը չգիտեմ ոչ մի բանի ունակ չի, ես որպես գործատու եմ 35 տարեկանին հասած։ Որտեղ նա եթե 35 տարեկանով բանի պետք չի, պատկերացեք 45-ում ինչ արի։ Դա բնական է։ Բայց մենակ նրա համար, որ դուք հրամանում դնում շատ շատ տնորիններ այդ ամբողջությունը ունեն։ Կենսաթոշակային տարիքը դրանալու կապակցությամբ ազատել աշխատանքից շատ էս ձևակերպ չի կարելի։ Բայց դու կարա գրել, չգիտեմ, հաստիկի կրճատման, որտեղ եթե երկու հաստիկ ունեք, ո՞նց է ձեր մոտ 5 բժիշկ։ Այսինքն այդ 5-ը հաստիկը պետք է կմտնեք, թողեք երկու հաստիկ։ Հաստիկի կրճատեք, հաստիկի կրճատման հիմքով հանեք աշխատանքից, մասնագիտական պարտականություններում թերանալու հիմքով հանեք, ի վերջո օրիորդացնող, բայց մենք հա իրականության մեջ ենք։ Կանչեք, ասեք, գիտես ինչ չեմ ուզում քեզ հեռացնել, բայց դու ինչ ես ձգտում, բնակչությունն է դժգոհում, դիմում գրի գնա։ Այսինքն միշտ էլ ձևը կա ոչ նորմալ, ոչ կոմպետենտ կադրերից ազատվելու, բայց իրավական դաշտում դա ճիշտ արեք, որ հետո ինքը չգնա դատարան, որտեղ ինքը այդ հրամանը վերցեց, գնաց դատարան, մինչև 5 րոպե ինքը կվերականգնի աշխատանքի, դուք էլ ուժիք եք ընդառվել։ Իրավական գիտելիքներ ունեցեք, ոչ մի խնդիր։ Միջալոց առողջապահության ազգային ինստիտուտում դասընթացներ են կազմակերպված հենց հատուկ տնօրենների համար, առողջապահական իրավունք, առողջապահական օրենսդրություն, աշխատանքային օրենսդրություն, ֆինանսական տնտեսագիտական որոշ սկզբունքներ, կազմակերպությունը բարելու, հա, որտեղ մեր տնօրենները շատ ժամանակ դրանից էլ են թերանում, մանավանդ փոքր հիմնարկների տնօրենները, հետո արգային գալիսած ուժերի կողմերը։ Այս դասընթացներ կարող են գնալ, մասնակցել ձեր հետագում ձեր գիտելիքները վերացնել։ Իսկ իշխանիմա ոչ մեկ ձեզ չի ստիպում, որ անպիտան ու հիվանդների բնակչության մոտ դժգոհություն առաջացնող բժշկին դուք ստիպված պահեք ձեր մոտ։ Այդ պարագայում ոչ կարիքը կապ ունի, ոչ էլ չի։ Երևի դեր մենակ Հայաստանում կներեք, բայց մի հարցը այլ գործություն ուներ, որովհետև ես ունեմ շարունակական բժշկական կրթություն, շարունակում եմ, կրեդիտավորման համակարգում խնդիր չունեմ, բայց ես խնդիր ունեմ կառավարման համակարգում, չնայած 17 տարվա աշխատանքային ստաժում։ Ես ուզում եմ հասկանալ, կա մի կազմակերպություն, որը հետաքրքրվում է բժշկական կազմակերպությունների բուն խնդիրներով, ոչ թե երևացող, այլ իրական խնդիրներով, սկսած կադրայինից, ֆինանսավորումից, մնացած այն հարցերը, որոնք գործնականում գոյություն ունեն։ Ինձ հետաքրքիր է պարզապես, որպես հասարակական կազմակերպություն, ձեր ներգրավվածությունը։ Դուք երբերից լսում եք գործատուներին, հետաքրքրվում եք գործատուների խնդիրներով, որովհետև կան խնդիրներ, որ շատ-շատեր ունեն։ Պարզապես մենք ձեր ասած հայկական ձևով շարունակում ենք լրել, համակերպել եւ աշխատել։ Ամբողջ խնդիրը հենց նրանում է, քաղաքականները ունենում են նաեւ քաղաքական բնակավայրերը, բայց խնդիրը Երևանում բժշկական հաստատությունների տեխնոլոգիաները հիմնականում խնդիրներ չեն ունենում։ Հասկանալի է։ Իսկ այդ փոքր ամբուլատորիաները ոնց որ նշված, ո՞նք ինքան։ Ճիշտ ասած կոնկրետ ձեր բաժնում դերերից ֆորմացիան բայց ես հրավիրում եմ այս դասը մենք առաջացող դիմացով դիմանալու մասին։ Ունենք են շատ, ունենք հիմա ես շատ լավ օրինակ ասեմ, աշխարհի պոլիտիկայում եւ բժշկական հաստատություն չկա, որը որ խախտումա թե բժշկերի իրավունքներ, այսինքն բոլոր աշխատողների իրավունքները միանգամ ձեր պացիենտների մատչելիության, որը դեր բժշկական հետաձգություն ստանալու իրավունքը, ես կարծում եմ, այսինքն բոլորը եվ այդ նաև հենց տվյալ հաստատության ղեկավարը, որովհետև բոլոր պացիենտները բնականաբար չպիտի ընկան Երևան, աշխատողները, այսինքն իրենք կարող են գնալ նույն ձեր ասածով անցնել մասնագիտական կրեդիտավորում, լավագույն ձեւ ամուր սովորում են, բայց իրենց գիտելիքի վերջը գիտելիքին չի ամենստանում, որպեսզի այն ունենք իրավության։ Ներեցեք, բայց ես չեմ հավատում, որ կա մի տնորեն, որ այդքան գիտելիք չունի, որ բուժունակը պետք է ունենա հոսուր ջուր։ Չկան հասկանում, այլ չսա։ Ապրել, ինձ ենք ուրիշ խնդիրակապումած, որը դուք պետք է լինարդ կենք։ Ես ամեն դեպքում ես ես հրավիրում եմ։
Ես ուզում եմ իմ մոտեցումներ ասեմ բնորոշների հետ կապված։ Տերիկ որպես մարդ, որ հասարակ բժշկից, մինչև տնորեն է նայվել, իմ էլ ազգության պետանախարություն։ Այդ բոլոր խորհրդակներով աշխատելով իմ քաշի վրա զգացել եմ ամեն օրվանի խնդիրը։ Իմ համար կա տնորենի երկու տեսակ։ Տնորեն, որը միայն բողոքում ա ու պահանջում, ու մի ցավ պահանջում չգիտես, մանավանդ մի բան է, եթե տնորենը համայնքային ենթակայության ա ու սկսում ա պետությունից պահանջել ինչ-որ մի բան։ Եվ տնորեն, որը փորձում ա ինքը իրա խնդիրը։ Իսկ դես տնօրեններ շատ են։ Ես օրինակ, եթե Արագածոտի մարզպետ լինեի, այդ կենտրոնի տնօրենին նույն օրը կհեռացնեի, որովհետև չի կարելի սպասել, որ ինչ-որ մեկը գալիա ու քո ճրագիծը վերանա։ Հայաստանում, փառք Աստծո, մարդասիրական կազմակերպությունները, հովանավորները, դոնորները այնքան շատ են ու այդ ոլորտում այնքան փող կա, որ ուղղակի պետք է լինել արդյունք։ Երբ որ ես եկա իմ ժամանակին գլխացեցի, որպես տնօրեն գլխավորել են կազմակերպությունը, որը գլխավորում են, ամեն ինչ ուզում ասել, այնտեղ ճուր չէ։ Ու վիճակները ինչ-որ աշտարակում, ես գնացի նիստան, որը ջուր չուներ, վետրոներով կամ օրվա ինչ-որ ժամերի բան, և իր տարեկան բյուջեի 20%-ի չափին պարտում էր ու տակաց էին կարգի, որ ոչ դեղ էին տալի, ոչ բենզին էին տալի, հոսանքն էին գալի կտրում, երկու ամիս հետո այդ հիմնարկությունը արդեն ջուր չերբեցով, ամնավոր սիրուջուններ, բենզինի բարդ չուներ, ինչ-որ ամեն ինչ կամաց-կամաց սկսեց կարդալով։ Մի տարի հետո գրեթե զրոյացավ այդ հիմնարկի պարտքերը։ Իսկ այդ հիմնարկը դեն շատ մեծ ես իմ ինչնուց հիմնարկը, մարզային բժշկական կենտրոն։ Ու շատ են տեսնում, որոնք Անգլիայի դեսպանատունը առաջին կյուվեզը, նորացնային կյուվեզը, որ նվիրել ա Հայաստանում բժշկական կազմակերպության, եղել ա մարզային կազմակերպություն։ Ու նվիրել ա, որտեղ այդ տնօրենը մի հատ ժողովի ժամանակ, որը կապ չուներ առողջապահության հետ, մոտեցել ա դեսպանին, զրուցել ա հետը, ինչ-որ ծրագիր ա ներկացրել, խնդիր ա ներկացրել, դեսպանին շատ դուր ա եկել, և այդ միջոցառման դրամահավաքին, դրամահավաքին ունեցել։ Այդ միջոցառման դրամահավաքը ամբողջությամբ ասել են ուղղում ենք այս մարզի այս խնդիրը լուծել։ Հետո դա դառել է տրադիցիա, ամեն տարի այդ միջոցառման փողը ուղղակյուվեզ են առնում, ինչ որ մի մարզի համար ուղարկում են, բայց սկիզբը դրել է այդ մարզային հիմնադրամի տնօրենը։ Նույնպես շատ-շատ օրինակներ կան մեր տնօրենների, որոնք չեն սպասում, որ պետությունը պիտի գա իրանց այս խնդիրը լուծի, այն խնդիրը լուծի։ Իրանք ամբողջ օրը այդ հովանավորների դռներն են ծեծում։ Օրինակ դու որպես տնօրեն, երբևիցե մի հատ բարերարի դուր գնացած կակ, ոչ թե օդում փող խնդրելու, այլ կոնկրետ ծրագրով, զարգացման ծրագրով, որտեղ հստակ ֆինանսական հաշվարկներին են, ժամանակացույց լինի, արդյունավետություն լինի գնահատված։ Դեռ ասենք, այս սենց բան ունեմ, սենց խելոք իդեա ունեմ, ուզում եմ իմ յուրի ժողովի համար սենց բան արեմ, եթե ինձ օրինակ $20,000 տակ, ես այս անալիզատորը գնեմ, այս անալիզատորով այս հետազոտությունները կանեմ, վաղ կկանխարգելեմ, կհայտնաբերեմ օրինակ սրտային հիվանդների, դիաբետիկների, արդյունքում իմ համայնքում հիվանդացությունը քիչեցնեմ, մահացությունը քիչեցնեմ, ժողովրդս ավելի լավ կապվի։ Համոզված եմ, եթե այդպես լավ ծրագրով գնաք, դուք անպայման դոնոր եք դնում։ Ճիշտ է, ես մեկ
Հավաստագրման կենտրոն ինքնինս
չի ստիպում շտապողության ծառայության, որը բժիշկ չի ստիպում հիվանդին, որինց պետի վճարես։ Եվ եթե ստիպի, հանգիստ կարող եք զանգել առողջապահության նախարարության թեժգինց, մենք համապատասխան վերաբերյալ ցույց կտանք։ Բայց մի բան էլ լավ իմացեք, ես ուզում եմ բժիշկներին էլի ասում եմ, որ հասարակության անդամները քիչ են, բժիշկը ոչնչով ավելի վատը չի լրագրողից, ոչնչով ավելի վատը չի վարորդից, անձնից կամ չգիտեմ, վարսավինից։ Եվ բժիշկը իր աշխատանքի համար, իսկ մեծ ամասամբ այդ աշխատանքը շատ ծանր ու դժվար աշխատանք է, ու անշնորհակալ աշխատանք է, մեծ իսկ տպավորությունը, որ բժիշկը պարտավոր է դա անվճարանելու, որովհետև ինքը Հիպոկրատի հերթում է տվել, այս բան իրականում չկա։ Ես խորհուրդ կտամ, որ վերցնեք Հիպոկրատի հերթման տեքստը և իրական Հիպոկրատի բժիշկը պարտավոր է սոված, ծարավ ու գիշեր չերեք մարդուկ։ Մենք էլ մեր իրավունքներում ենք, մենք էլ ընտանիք ունենք, մենք էլ երեխաներ ունենք, որոնց կերակրելու խնդիր։ Այստեղ հարցը հնչեց, ինչպես հասկացեք, դուք հետազոտության մասին նշեցիք, դա ուշագրավեր, բայց խոսքը ոչ միայն այդ դեպքերին վերաբերում, այլ նաև շատ հա պաստորեն ծանր իրավիճակներում մարդիկ ու նման պաստորեն դեպքեր։ Ես ուզում եմ մի բան բաց հասկանալ, հա։ Ես արտաշատի հիվանդանոցին եթե վերաբերվում է, ես էլ ասեցի, մեր բաժնի պետն էլ ասեց, արտաշատի հիվանդանոցը հիմնովին վերանորոգվում է հիմա, զրույց, այնտեղ նույնիսկ պատերը չենք թողել ամբողջությամբ անվերյալ, մենակ դրսի պատերան, և վերանորոգումից հետո վերազինվել և արդիական սարքավորումներ և հարկասելույան բարձ, եթե չեմ սխալում, նաև շտապողության մեջ։ Որը նաև շտապողության բայց եկեք մի բան հասկանանք, հա։ Ես չեմ ասում, որ նման դեպքերը բացասում են Հայաստանում և բնավ տենց բան չունեմ, մոլորություն չունեմ, որ Հայաստանում 100% բոլոր բժիշկները արժանի են բժշկի սպիտակ խալաթը կրել։ Մեր շարքերում էլ կան անպատասխանատու մարդիկ, մեր շարքերում էլ կան մարդիկ, որոնք հայոցի պատժվեն իրենց արարքների համար, բայց դրանք եզակիները 99% մեր աշխատողների պատվով իրենց մասնագիտական պարտքը կատարող և իրենց ազգաբնակչությանը ինչով կարող են օգնող մարդիկ են, 99%-ը։ Եվ մի առանձին դեպքը, հա, ձեր հարևանի կամ բարեկամի հետ կապված, չգիտեմ, այն էլ հլմյատ մասնագիտական վերլուծություն, եթե ամենք կարող ապացի, որը դե առանձնապես ինչ-որ խնդիր է չի։ Այսքան մի դեպք տարածել համակարգի։ Ձեր կողքին նստած արտաշատի բժշկական կենտրոնի փոխ տնօրենը բժշկական ծրագիր ունի, ուզում եմ պատասխանել։ Խնդրեմ, համեցեք։ Ամեն մեքենա որ տարուց հետո նույնիսկ մի ժամ չի տևել, երկրորդ մեքենան լրացվել է։ Մենք բացի արտաշատի բժշկական կենտրոնից մեր բաժնությունը մարդետարը առաջապահության կազմակերպում է, հիմա էլ մեր մի մեքենա, ինչ ասած որ մեքենա, վերանորոգում է դժվարացած, բայց ոչ մի ժամ չի եղել, որ մեր մեքենաները պակասեն։ Մենք յուղական համլատությունի որոնք ունեն կապողության մեքենաները առաջապահության։ Երկու մեքենան համալրված են կապի միջոցներով, մեր մեքենաները և արտաշատի բնակչությունը իր թվականակով բավարարում է երկու շտապողության մեքենան նորմալիվով որ սպասարկ։ Հա որ միայն 4 մեքենա պետք է Շվեյցարիա, բայց երկու մեքենա միացեք միջին ստատիստիկ օրվա մեջ երկու մեքենա արտաշատ բնակչության
Մարզը պատկանում է։ Հարակից գյուղերի խնդիրը վերել կապել Արտաշատի հետ, այդքան էլ ճիշտ չի, որովհետև հարակից գյուղերը իրաց սեփական ուժ սպասարկման ծառայություն ունեն, որովհետև մինչև ժամը 4-ը, երբ որ գյուղական ամբուլատորիաների դռները բաց են եւ ուժ աշխատում է, որտեւ է յուրի բժիշկը Հիվանդին Արազատի մեքենայով տեղափոխելու պրակտիկան պիտի բացառվի, ես այդ առումով ընդունում եմ, եթե տենց բաներ վելա, կասկացում եմ, բայց եթե տենց բաներ վելա, կարծում եմ մեր պաշտոնյաները համապատասխան, եթե դուք ստույգ փաստ, թե սենց օդում խոսակցություն, այլ ստույգ փաստ ներկայացնեք, այս օրը, այս մարդուն, այս ինչ բժիշկը ասելա, սեփական մեքենայով բեր, իհարկե համապատասխան միջոցառումներ ձեռք կառնել, որտեղ ամեն դեպքում հիվանդին սեփական մեքենայով տեղափոխել չի կարելի, պիտի բժշկական ազնագազմի ներդրումը լինի։ Շատ լավ, շնորհակալություն, եթե կան այլ հարցեր, խնդրեմ, ինձ ներերություն կա։ Ներեցեք մի քանի հարց ունեք, սպասում են։ Պարոն Սողոմոնյան, ես ուզեմ շատ շնորհակալություն հայտնել հանգամանների պատասխանատվության համար։ Ես բազմաթիվ ներկայանում Ալեքսանդր Զորինը հաշտական ամբուլատորիա։ Բազմաթիվ կոնֆերանսների, սեմինարների մասնակցել եմ ոչ մի անգամ, որևէ վարող սեմինարը վարող կամ բան, բժիշկներին այդպես չի գնահատի, ինչպես շատ շնորհակալություն բոլորի փոքրիկ ձեր։ Որտեղ ես եմ բժիշկ։ Հարց ունեք, թե պարզապես չեք ունեմ։ Մի քիչ երևի մեր թեմային չի վերաբերվում։ Մեր ամբուլատորիաները աշխատում են մինչև ժամը 6-ը, արդեն 3-րդ տարին։ Մեր մարզպետի, նախկին մարզպետի պայմանագրով։ Հիմա որքանով ձեզ շարժող, ինչքան մեզ կարող եք օգնել, մենք պիտի շարունակենք, ուր դիմենք, ոնց անենք, որ այդ հարցը փոխվի։ Ես ասեմ հետևյալը։ Կա աշխատանքային օրենսգիր, եւ աշխատանքային օրենսգիրը պարտադիր կատարման ենթակա փաստաթուղթը բոլորի համար։ Կամ չունի դու ամբուլատորիայի բժիշկ ես, թե գործարանի բանտ։ Կա շաբաթական ուժաշխատողի համար շաբաթական առավելագույն աշխատաժամանակ, դա 39 ժամ։ Օրենսդրությունը ասում է, ուժաշխատողը աշխատում է 39 ժամ։ Ուստի ձեր գործատուն օրենքով իրավունք ձեզ աշխատացնի ավելի քան շաբաթական 39 ժամ։ Դա ձեր իրավունքն է։ Հիմա եթե դուք չեք կարողանում ձեր իրավունքը պաշտպանել, ոչ մեկ չի կարող ձեր փոխարեն ձեր իրավունքները պաշտպանել։ Բարի եղեք, ձեր իրավունքները պաշտպանեք, ես էլ մարզպետանի ներկայացուցիչը, ով մարզպետի առաջ այդ խնդիրը դնեն, որ իրավական խախտում ենք անում ենք ընկեր մարզպետ, եթե մենք մինչև 6-ը, բայց քանիսից 6-ն եք աշխատում։ 9-ի 6-ը։ Դեր ստուգվում ենք։ Ստուգվում ենք։ Բայց գործատուի եւ աշխատողի փոխադարձ համաձայնությամբ ինքը կարա երկարի մինչև շաբաթական 48 ժամ։ Իսկ եւս 8 ժամ գործատուն կարա ձեր վրա աշխատաժամանակ դնի, բնականաբար իդեալական պայմաններում ենթադրում է, որ ինքը վերացուցիչ է 8 ժամվա համար ձեզ մի վճար։ Հիմա չգիտեմ, արդեն այդ խնդիրները առողջապահության նախարարության իրավասությունից դուրս են, դուք ձեր գործատուի հետ
փորձեք ձեր իրավունքները պաշտպանեք եւ ամեն ինչ մերեք օրենս դրական շուրջը։ Շնորհակալ եմ։ Շատ իր եմ լսում։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ, դու չգիտեք, այդ մասը ինչ որ պարոն Սողոմոնյանն ասաց։ Այդ աշխատաժանքային օրենս գիրքը, ակելի տնօրենը։ Գիտեք։ Մենք երբեմն ավելի շատ ենք մնում։ Ձեր ժամը 16-ը ո՞նց են ասել։ Մինչև ամսի ժամը 18-ը ո՞նց է ով են ասել աշխատել։ Մեկ ժամը սահո գրաֆիկով։ Զովացող գրաֆիկով, հարգելից։ Չէ, սովորում եմ։ Դա էլ ձեր յաց։ Այդ քույրերի համար սահո։ Ոչ մի ժամ չի ասել ած։ Քաղաքացիական երիտասարդական կենտրոնի հետ համատեղ մեդիա կենտրոնը կազմակերպել էր քննարկում առողջապահական համակարգի խնդիրները Արարատի մարզում եւ ուժիշների հավաստիանման վարկը թեմայով եւ մեր բանախոսներն էին Սամվել Սողոմոնյան, Հայկ Բադալյան, Գայանե Ավետիսյան, Մարիամ Քարոսյան եւ Օվելյա Սիմոնյան։ Միջալոց մենք պլանավորել ենք ժամ, հաստատի 3 ժամ, նա նշանակա որ բավականին լավ հաստատ Ну, я же говорю, что я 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 гов